6 տարի առաջ էր կարծեմ, որ ես նույն դահլիճում սկսվեց Մարկ Նշանյանի հայաստանյան հյուրախաղերը, դասախոսությունները։ Շատ ուրախ եմ, որ այսօր առիթ ունենք նորից այստեղ համակրելու։ Կուզենայի, որ ավելի հաճախ լինեին դասախոսությունները, որովհետև ամեն անգամ խոստացվում է շարունակություն, բայց միշտ մի քիչ կիսատանանում։ Ես չհասցրի ծանոթանալ դասախոսության ծանոթմանը, բայց վերնագիրը, պատմություն և մելամաղթություն արդեն բավական գայթակղիչ է, չափազանց քաղաքականացված հայկական կոնտեքստում կարծում եմ, խոստումնալից։ Բայց գիտեք, որ քաղաքական ձևով չեմ ներկայացնեմ քաղաքական։ Հա, հետ եմ ասում դա։ Մնացածը դուք ասեք, շնորհակալություն բոլորիդ, որ եկել եք եւ ՆՓԱԿ-ին, որ մեզ դահլիճ տրամադրել երկրորդ անգամ։ Մենք շնորհակալություն քեզ, Վիոլետ, շնորհակալություն բոլորիդ։ Եթե ատորներդան ավելի լավ լա, շնորհակալություն ձերբերության համար։ Ուրեմն դասախոսությունն է, այո, դուք ոչ մի Վալտեր Բենյամին պատմություն և մելամաղձություն, երկար դասախոսություն մնե, այնպես որ պատրաստվեց եք։ Նաև դուր է Վիոլետ, կամ մեկը բերնար ինձի ժամանցույց մտող տալ, հոներ որպեսի մեկ ժամանցնի ուզեմ գիտնալ դե ուր հասած եմ և եթե պետք է ինքվարդյան կատարմել, հետո նորեն, այսինքն խորքին մեջ մտքիս մեջը երկու անգամ մոտավորապես 45-50 վարդյան է, ուրեմն պետք է իմանաս երկու անգամ 50 վարդյան, օքե՞։ Բախենա սա ծնգա, դե ժամ Ok, երկու ատոն են ամայց ձվով, շատ շնորհակալ։ Ok, ուրեմն, երկու կես տարի առաջ էր, Իստանբուլ պոլիս նավիրված էի Սաբանջանով համարսարանը տասավանտելու և միենույն ժամանակ հրապարակային տասախոսություններ դալու, դամփողջը անգլերեն լեզվով։ Իտեպ այդ է պատճարը, Վիոլետ, որ երկու կես կամ երեք չուգիկու կես դարի անցավ Երևան չեմ եկած այս ձևով կոնե տասախոսելու և այլն, Հայաստան չէի, Իստանբուլի քառնա։ Ուրեմն Սաբանջան անգլերենով համալսարանն է և նման տասավանդում անգլերեն լեզվով։ Տասախոսությունները ետքը թրքերեն թարգմանվեցան և հադորով լույս տեսան ճիշտ տարի մարաջ 2011 նոյեմբերին, վերնակիր թրքերեն Էդբիատ Վեֆերակետ, այսինքն քրագանություն և աղետ, կամ հակարակը, աղետ և քրագանություն։ Ուրեմն մեկ նախատասությամբ կարելի այդ այդել այդ քիրքին և ուրեմն այդ շարք մտասախոսություններուն ըսածը։ Մեկ նախատասությամբ շատ բար, շատ ծասկնալի նախատասությունը, որ հետևյալն է, միայն քրագանությունը կնախոսիլ աղետի մասին։ Միայն քրագանությունը կնշանակե ոչ պատմությունը, ոչ պատմակիտությունը, ոչ քաղաքականությունը և այդ և այդ։ Եվ անշուշտ է քիրքը և այդ տասախոսությունները շատ ուրիշ բաների մասին կխոսեին, և իմ միջայելոց 20-րդ դարու հայկական փորձառության մասին, վերապրողի փորձառության մասին, որպես այդ Հակոբ Պոշյականի բարական ցուցկուտը կդրվեր, աղետը քրելու անհրաժեշտությունը և անկարելիությունը, մերյալ վգային հարցը, որոնց մասին ուրիշ արիթով գուգուսամ ավելի շատ ավելի երկար կխոսիմ, մերյալ վգային հետ նույնացումը, Պոշյականի բարակային և մեր բարակային իրականության մեջ, որպեսի կարենան պամ, սել, վերջապես, խոսիլ։ Եվ ուրեմն քրագանությունը միայն նախոսիր աղետի մասին, որովհետև իր էակույն, ձայրակույն հասկացողությամբ աղետը մահն է վգային։ Այո, այն աղետը, որ գիտենք, պատմական աղետը մահն է վգային, եթե բաղը չէ վգային, ուրեմն չեմ հասկանալ, թե ինչ է և ինչու գոչվի աղետ։ Աղետը գիտեք, որ Հակոբ Պոշյականի պարն է, չէ, այսինքն 1930-ը այդ Դիբրոս եղած Հակոբ Պոշյականին հետ, այդ
հարցազրույց են ետքը, որ լույս տեսավ հայրենիքի մեջ էլ օքիրկով Պենյամին Տաշյանին հետ, որ դու գոչվի մայրեներուս ու քինդակ, թեպքը դու գոչվի աղետ, կլխակրված։ Ուրեմն, այդ մեկ նախադասությունը ամեն բարակայի ընդհանրել որ Արմադա Բերս Զադորոշվին, աղետը և ինչ որ այսօր բոլորս մեկ խոսքրած ցեղասպանություն գոչենք։ Եվ եթե քրականությունն է, ուրեմն պատմությունը չէ, ինչպես ասի, չէ՞։ Պատմությունը չէ, քաղաքականությունը չէ, որ ինչ, որ գրնախոսի լաղերի մասին։ Ավասին ինչ որ բացադրել պետք է և պետք է, քանի որ բացահայտ չէ, պետք է բացադրել։ Բայց, այսպես դիկ ներածություն է։ Միենույն տարին, ասինքն 2009-ին, ուրիշ երկու բաներ պատահեցան, և ուրեմն այս առաջին բաժինը շատ անձնական և բարակայական բաժին մնեն։ Երկու ուրիշ բաներ պատահեցան։ Նախ, Ամերիկայի մեջ, Brown University, գոչված համալսարաններ ներս, բարեկամներ գազմակերպած էին գիտաժողովը, որ գոչեր անգլերեն post-colonial melancholy, այսինքն հետ կապուտագիրական մելամաղցողություն։ Եվ այդ գիտաժողովին հրավիրված էի, և բոլիս էի, բոլիս են կացի երեք օրվան Brown University և վերադարձա մարդ 2009-ը։ Եվ հոն որոշած էի Վալթեր Բենյամինի մասին խոսել։ Եվ կարճ ստասախոսությունը։ Եվ նույն դարին բոլսո մեջ Ֆերդա Քեսկին անունով թուրք փիլիսոփամը, որ բարեկամ մնե, ընթացքը ուներ, անգլերեն է, ինքը Բիլգի Յունիվերսիթի անունով այդ համալսարանն է, և անգլերեն լեզվով ընթացքը դներ մելանքոլի անունով, այսինքն մելամաղցության մասին, մելամաղցության լման բակության մասին, ինչ մի ետքը պիտի բացատրեմ երկու բառով միայն, այդ լման բակությունը մելամաղցության։ Սկիզբեն, այսինքն Արիստոտելեն, մինչև այսօր։ Եվ ուրեմն ինքը իրեն այդ համացայությամբ այդ սեմինարի ընթացքին մեկ-երկու անգամ, որ գտնեցի հետո աչոր դարիներուն, աշակերտներուն խոսեցա այս 20-րդ տարու մելամաղցության դեսապանություններուն շուրջ և մասնավորապար Վալթեր Բենյամինին։ Եվ ուրեմն այս է ընդհանուր ներազագանին առաջին բաժինը, քիչ մի երկար էր տերևս, բայց բացատրելու համար թե ուրգե գպխի այս նյութը, և հետո եթե Թուրքիո մեջ կարելի էր մելամաղցության մասին խոսիլ, ճիշտ է գրադյուեյթ ուսանողներու, այսինքն որոշ չափով առաջացած դոկտորական մագարտակի ուսանողներու, ինչու նույնը կարելի չլար Հայաստանի մեջ։ Մելամաղցությունը նույն թացված է Բենյամինին գոմե ամենեն ավելի իր երկրորդ դոկտորական ավարտաճարի մեջ, այն մեգուն, որ նվիրված էր 18-րդ տարում գերմանական բարոկ թատրոնին, այդ ավարտաճարը գրված է 24-25 թվականներում, 1924-25, և որպես կիրք լույս տեսած է 1928-ին։ Չափազանց դժվարքեր մնա։ Բայց քանի որ այսօր, ինչպես թերևս գիտեք, Վալթեր Բենյամինը աշխարհի երեսին հավանաբար ամենաշատ կարդացված հեղինակն է ակադեմական միջավայրերում մեջ, պիտի ասեմ, կամ շրջանակներում մեջ, և հավանաբար այն մեկնևորում մասին ամենաշատ քիչ լույս կտեսնի Ամերիկայի տարածքին, ուրեմն դեղ-դեղ ունինք անձեր, որոնք կոնե երևույթը կուտան կամ բադրանքը, որ կհասկնան այդ քիրքի մեջ գրվածը։ Եվ ուրեմն քիչմը այս ներազական բաժինը երդայելու սիրույն, այս ալսեմ որ, երբ ես դալիներ առաջ, իսկապես դալիներ առաջ, երբ որ Ստրասբուրգ քաղաքը փիլիսոփայության ուսանող էի, այնադենվան փիլիսոփայության ուսուցիչներս, Ժան Լյուկ Նանսի և Ֆիլիպ Լակուլաբարտ, քանի մդարի շարունակ իրենց տասերը նվիրեցին գերմանացի վիբավաշներու, այսինքն ռոմանտիկներու առաջին սերունդին, Երնայի սերունդին,
Եվ ուրեմն գլխավորաբար Շլեգել եղբայրներուն, Նովալիսին, Շերինգին եւ այլն, եւ իրենց մեծ սորվեց այդ ամբողջը, բայց իրենք էլ գսորվեին այդ ամբողջը Վալտեր Բենյամինեն, քանի որ հիմա ասի Վալտեր Բենյամինին գերսակրականի չէ, որ գուդամբոր, երկու պար BDSM ետքը, բայց երկրորդ ավարտաճարը եղած է 24-25-ին կրված այս Կերմանական 17-րդ տադրոնի մասին, Թարու տադրոնի մասին ավարտաճարը, բայց իր առաջին ավարտաճարը 1919-ին եղած է Կորցմը, որ կգոչվի գերմաներեն Der Begriff der Kunstkritik in der deutschen Romantik, այսինքն արվեստի քննադատության կաղապարը, արվեստի քննադատության կաղապարը Կիբաբաշներում մոտ, եւ այնադեն թե ֆրանսերեն չէ թարգմանված, այդ գիտքն է, որ թարգմանվեցավ. Այդ իմ պրոֆեսորներս երկու կմյասին դիտք կգրեին այնադեն, և այդ թասերուն որպես երդևանք կիրկը որ լույս տեսավ, ֆրանսերեն կգոչվի լաբսոլյու լիտերեր, և անգլերեն, եթե անգլերեն կգարտակվի ոչ թե ֆրանսերեն, կգոչվի դը լիտերերի աբսոլյուտ, և անգլերենը գրգատված է ֆրանսերենին նկատմամբ, կտեսնեք, եթե ցեք ցկեք. Եվ ուրեմն, արդեն իսկ բացահայտ էր, որ այդ առաջին մեծ գործով Բենյամին նոր ճանապարհը, նոր առայթն բացած էր փիլիսոփայական առումով և նոր թափմը ընծերած մեր քրական արդիականությունը հատկանշող քննադատական ինքնանտրադարձումին, որ այսօր արդիականություն կգոչենք. Եվ ինչ որ այսօր արդիականություն կգոչենք, իր մեկը պխի իմիջի այլոց, Վալտեր Բենյամինեն, դա ինքն է, որ առաջին անգամ լալով այն անոր փիլիսոփայական հիմունքը Երևան Պերածել, գտնեմ 1919-ի իր առաջին ավարտաճարն է, որ գերմանական առաջին սերունդի Վիբաբաշներու մասին է. Եվ ուրեմն ես իմ փիլիսոփայության ուսումը սվերճացուցի, ամբողջովին դարբեր նյութովմը, առաջին ռազմես եղավ Վալտեր Բենյամինեն թարգմանություններ, երկու փորձակություններու թարգմանությունը հայերենով, մեկը գիտեք հավանաբար թարգմանություն բարդքին ու բարդականության վերաբերող այդ էսեյն է, 1922-ին գրված, և մյուսը Պրդության կամ Պռնության, գերմաներեն Gewalt, անգլերեն Violence, հայերեն կամ Պրդություն գսեմ կամ Պռնություն, ադորամար, ուրեմն այդ հոդվածը, այդ նյութին անդրադարձողը. Ավարտենք. Եվ ուրեմն, 2009-ի Բրաուն համալսարանի գիտաժողովը, որուն առիթով առաջին անգամ լալով ես սկսա մտածել վերամաղձողություն և պատմություն իրարու առնչող այս հարցերուն շուրջ, վերնակիրը կիճարաչսի, ինչեր, հետ կաբուտադիրական, մելամաղցուդություն, post-colonial, մելանքոլի, որ զարմանալի և զարմանելին այն էր, որ այդ կիդաժողովին Վալտեր Բենյամինի մասին անդրադարձող չգար ինձ մեզած, գարձես Բենյամինը 20-րդ դարու մեծակույն մտածող եղած չլար այդ նյութին շուրջ, այսինքն մելամաղցուդության, կամ լուրը դակավին հասած չլար ակադեմական շրջանակներում, բայց էրան շուրջ. Պակակիցմը, 20-րդ դարում երեք մեծ կործեր դան, ասենք, մելամաղցուկության մասին։ Մեկը 1917-ի Ֆրոյդի հոդվածն է, որ գոչվի գերմաներեն Trauer und Melancholie, այսինքն ցուկ և մելամաղցուկություն։ Մյուսը, երկրորդը, այս 1928-ին դպված Վալտեր Բենյամինի գործն է, գերմանական 17-րդ դարու ողբերգած դրամայի մասին։ Երրորդը Շիրտմն է, որ նախ սկիզբը լույս տեսած է 1924-ին կամ 3-ին, թվականը հիմա ճիշտ չեմ հիշեր, բայց Վալտեր Բենյամինը ցերկ ցկած է այդ գիրքը 1924-ին, երբ որ իր ավարտաճարը Կրետը ավարտած էր, և ուրեմն վերստին կրած է շատ մի բաներ այդ գիրքին ասացությամբ, և այդ գիրքը Պանովսկի ուսումնասիրությունն է, Պանովսկի և Զաքսել, և առաջին դարբերակ այդ գիրքին լույս տեսած է 24-ին, գոչվի գերմաներեն Սատուրն ու Մելանքոլի, և անգլերեն Սատուրն ու Մելանքոլի, և այդ գիրքը խորքին մեջ ամբողջ տարին առաջ մեկ գոմ է, մյուս գոմ անցավ, քանի որ
Երրորդ անցումը Փանոսկի են եւ Սաքսելենի հետ կը երրորդ անցումը որ գործի Կլիբանսկի եւ Ռեմոն Կլիբանսկի անֆիագապրել Լոնդոն դրանց ժառանգորդը նկատեցինք ինքը եւ այդ քիրքը ծավալ ժառանգեց եւ իր մտքին մեջ այդ քիրքը չերվեցած եւ ուրեմն այսօր ունինք այդ քիրքին անգլերեն եւ ֆրանսերեն դարպերակները անգլերեն ուրիշ տեսած 64-ին ֆրանսերեն ավելի ուշ ժողովրդի չեմ շեր ուցունական ծավալներով եւ դարօրինակ երբով ֆրանսերենն է վերջնական դարպերակը քանի որ Կլիբանսկին 24-ի քիրքը գրել են իդ կը նոր ախպիրներ ակդած է ուրեմն ավելի ցուցած է ֆրանսական հադարակության մեջ ուրեմն ֆրանսերենը գուցի Սատյուրն եւ Մելանխոլի խոշոր հազարեցնոց քիրքը նե որ ուն մեջ ունի անփոխ ծայրեն ծայր փիլիսոփայական եւ պեշտակիդական ավանդությունը մելամարծության մասին մելամարծությունը դիտեք հիներուն համար ինչպես մինչեւ ասենք մինչեւ միջնատարի եւ մինչեւ վերադնունդ սև մարտին հիվանդությունն է եւ ուրեմն գայերի ոչել հայրեն նաեւ սևամարծություն չէ եւ ուրեմն սևամարծություն կամ մելամարծություն մելանխոլի եւ դարօրինակ երբով հայրենը եւ ֆրանսերենը համակերեն շատ իրարու նմանին քանի որ հունարենը առնված Panov, Armadov, Mela Machtsudutyun gsenk, che? Okay. Ուրեմն եղավ 3 քիթ։ Եվ այսօր անցկացա բանը բացի, ինտերնետը բացի, եւ ես ասում ֆրանսերեն ունիմ։ Բայց անցկացա որ 64-ի հրադարագությունը անգլերեն, այս Saturn and Melancholia Klibanski քիթին, դա ամբողջությամբ ինտերնետի վրա։ Եթե գրեք Klibanski Saturn and Melancholia քիթը, այսինքն HRH scan եղած ամբողջությամբ դրամատրելի է։ Ուրեմն հասկանաք թե ինչ է։ Ամբողջ ինչ որ գրված է լատիներեն, հունարեն եւ արաբերեն, ոչ թե որ պայծանշուտ իրենք հունա լատինական ավանդության մասնակետ էին, որ այդ քրքին մեջը թարգմանված է անգլերենի կամ ֆրանսերենի եւ ուրեմն դրամատրոլոգի։ Ուրեմն ասում կեն դսի երեք բաները մելանխոլի մասին, այդ Brown University կիդա ժողովը պոստկոլոնիալ մելանխոլի խորքի մեջ հիմնված էր վերնակիրը կպխեր քիլկեմը պոստկոլոնիալ մելանխոլի անունով 2005-ին լույս տեսած Paul Gilroy անունով հեղինակերը որ գաթը մանկիացի է, բայց ամերիկա դասավանդ է, եւ Գիլրոյի պարերով մեջ վերեմ շատ գարդ, Loss of Empire feeds melancholic attachment. Այսինքն գայսության որուստը պատճառ գլա մելամաղցոտ կապվածության ուժեղացումին։ Եվ այստեղ է, որ առաջին անգամ լրով տերևս գրնակ հասկնալ մելամաղցոտ և մելամաղցոտություն պարերոն արդիական խործածությունը, որում իր մասնակցությունը պերազենայ էվսի Ֆրոյդ և այլան, ուրիշ մեջբերումը նույն Գիլրոյեն, The Loss of Empire has remained unmourned. Այսինքն գայսության գորուստը չէ արժանացած սուկի աշխատանքին։ Եվ անշուշտ հասկանալի է, եւ պապամը գայսություն ունենք անգլիացիները, չէ՞, բգամ բրիտանացիներ, գայսություն ունենք, հիմա չունենք, գործընծուցին, բայց անշուշտ կապված ենք անոր, չէ՞, եւ այնքան կապված ենք, որ նաեւ այդ սուկի աշխատանքը չեն կնարգոր, չեն կնարգոր ընդունիլ, որ գործընծուցած ենք, չէ՞, ուրեմն չեն կնարգոր համարգել, ներարգել, ընդգալել այդ գորուստը։ Եվ ուրեմն անշուշտ մեր հոգեպանությունը կբացատրվի այդ չսկավորված դառնալ սուկի աշխատանքի աշխատանքին ցանցած այդ գորուստեն, որ մելամաղցությունն է անշուշտ։ Եվ ուրեմն դրկնեմ թերևս այսպես պրե որոշ լույսմը մելամաղցություն պարին արդիական գործածության վրա, մասամբ Ֆրոյդեն ժառանգված, մելամաղցությունը կսկսի խոնուր գորուստը, գորուստը չէ ընկալված, չէ նոր ինքնություն մը չէ հիմնված գորուստին սկավոր ներանցնականացումին վրա, որտեղ գորուստը պետք է անշուշտ ներանցնականացնել, ընդունիլ, ընկալել մարդ դառնալու համար, չէ՞։ Եվ ամեն բարակայի Գիլրոյի այդ քրքին վերնակիրն է կարծեմ, որ ներշնչած էր այդ Սիայդ Բրաուն համալսարանի կիդաժողովի գազմագերբիչները։ Բայց հիմա բախմը մործեք այդ հետ կապուտագիրականը, մործեք Գիլրոյը, նկատի արեք ապոպոշագանի եսածը, 46-ին, այս մեկը գլագոր թուղթ ակ Երևան
Zarukiani Kirkin, eschis pe cărvați, Habă Poșagani, Panin Haracea Panin Meci, vor haiu reținul Saracea Pamâne, vor apucurin gă... vor unda gămuis Zarukiani în cărață, haiarce gângă mie, și eu știu care vor Habă Poșagani, Haracea Panne. E vom după țăderite, vor gogociv gaiuciun. Adar, care vor uciune, păi să ce-am gândat pe aia, mă tine, ce făgai uciuna, nu ne ați găvoți care vor. Lăsi ce chi cerea, fără avea de făgai în mahne, ce? Ok. Urem în apșetuții ce cere, mă înșuști, e hongă pe să drepte, pentru că avea de deravorent, mer hela badaghi, sahman nerun meci. E ce-am gândat? Urem în araje și ce-am mămas în hos. Այս պարակային գահասկնակ խնդրու առարգան գարսվիճան գորուշտ չէ։ Որ պետք է ընգալել մեր խելաբադագի սախմաններում մեջ, ընդունիլ, որ եղած է աղետմը, գորուստ մայսինքը։ Գարսվիճումը չէ, որ գորսված է։ Գարուստիմը գորուստի մասին չէ խոսքը։ Խնդրու առարգան մենք մեր գորուստ Ce așa da vedi sar sapeli, iro uciun, mă, e vira gani uciun, mă, ne, gata trem. Arăge și ucean gohkin, pet că am șușt întunir, angare lui ucean, iezre. Arăge și te revăz, tăi, angare lui. E vremen, e for gorus, mă, arăge și te îngalel, e angare lui, arcim că am șușt, pe la masă uciun. Եվ ուրեմն եթե Հակոբոշագանի անունն ալ երևի քանի անգամ այս ներգրավվածության ընթացքին պիտի երևի գրգին նշելու համար անհրաժեշտությունը, պատմությունը դարտալու վերամաղձողության ոսպնյակին ընդմեջեն և վերջապես հասկանալու թե ինչ կնշանակե վերամաղձողությունը, թե ինչ է իրգավարծությունը պատմական ավետի կաղապարին հետ, կամ պատմությունը որպես աղետ հասկանալու միլումին հետ, պատմությունը որպես աղետ. Այս Վալտեր Բենյամինի մեծ գաղափարն է, պատմությունը որպես աղետ։ Աղետ կատաստրոֆի, կատաստրոֆ ֆրանսերեն, կատաստրոֆ գերմաներեն։ Եվ փարը գա ու գա, շուտ Վալտեր Բենյամինի հետ 28-ի կիրքին մեջ։ Այո, պատմությունը որպես աղետ։ Եվ այդե Վալտեր Բենյամինի, ասենք մտահսևերումներեն մեկը, 28-ի կիրքեն, մինչև 1940-ի իր, գիտեք, այդ վերջին կրությունը իր, անցնասպանը լալի առաջ, որ գոչվի թեզն über den Begriff der Geschichte, այսինքն պատմության կաղապարին, կամ հայաստանյան լեզով հասկացության մասին. Կյանքին վերջավորության այդ երկերում մեջ հստակ կդառնա, ինչ որ այդքան հստակ չէր տերևս 25-ին Բենյամինի այդ մտահսևերումը մելամաղձողության խաղապարով. Ուրեմն 1940-ին ինչ որ բացահայտորեն կննդատվի Բենյամինին գոմե իր հիստորիզմուս, անգլերեն հիստորիզմը, գոչածն է, և նպատակն է ըստ երևույթին Բենյամինի 40-ի կրություններում մեջ երևակայել պատմությունը, որ չլավ հիստորիսիստ, և քանի որ հայերեն գխոսինք հիստորիսիստ պարին համար պիտի գործածեմ արևմտ հայերեն բնական ձևով պիտի տակմանեի պատմաբաշտ հիստորիսիստ, ուրեմն հիստորիսիզմ պատմաբաշտություն, բայց ինձ չի կոացներ որ, ուրեմն միասին հետո ավելի ուշոր մտածենք, թե ինձ ձևով պետք է տակմանել հիստորիսիզմ. Ինչպես ամեն բարակայի Բենյամինի հարցը այդտեղ եղած է, ինչպես երևակայել այդպիսի պամը, պամը որ պատմությունը որ չլա պատմաբաշտ։ Եվ ուրեմն այս առաջին քաղաքը վերջացնելու համար արդեն եղավ 25 վայրկյան, պիտի գարտամ 1940-ի կրուտենեն, բանը թրույթներու ձևով կրված է։ Եվ պիտի գարտամ առաջին թրույթը պարզապես և 7-րդին սկիզբը։ Ուրեմ, առաջինը, ուրեմ պատմության մասին է, և բիտի չմեկնապանը, եղած է գսվի այնպիսի ձևով գարուցված ավտոմատմը, որ ճատրակ խաղացողի մամեն մեկ շարժումին գրնար
հաղթանակաբավող հակաշարժումով մը պատասխանեն։ Թրկական դարազով ձգտված դիկնիկ մներ, պերանը ուներ երկար ծխամորջ մը, նստած էր սեղանի մը վրազ էդեղված ճադրագի սեղանին տախտագին արջև, հայելիներու սարքով այն բադրամքը կստեղզվեր, որ սեղանը փոլոր կողմեր են տապանցիկ էր, իրականության մեջ մեջը նստած էր սաբադավոր քաջաջմը, որ ճադրագի վարպետ էր և դիկնիկին ձեռքը լարերով կշարժեր։ Այս ապարատին համապատասխան իրողությունը կարելի էր երևակայել փիլիսոփայության բարակային։ Պետք է հաղթե միշտ պատմական մատերիալիզմը կոչված դիկնիկը։ Աստված գիտեց, Բենյամին ինչ կուզե ասել պատմական մատերիալիզմը։ Գնա ամեն մեգունետ գլուխ ելնել, եթե աստվածապանությունը իր ձարան դարձնե, նույն այդ աստվածապանությունը, որ այսօր բոլորս գիտենք, չնչին բանի մը վերածված է, Ադելիի և Մարտոցայացկի իր վրա չի արել։ Ըսի հարցնականություն, որտեղ հասկանալի չէ, ինչու աստվածապանություն, ինչ է այդ գտնիկը և ով որում կշարժե, ով մեջն է, ով դուրսն է, ուրեմն պատմությունը որ կողմն է, և այն եւ այլն։ Եվ յոթերորդը, Ֆյուստել դե Կուլանժ, որ ֆրանսացի ճարտարապետ և պատմաբան մներ 19-րդ դարում։ Ուրեմն պատմագետին հանձնարարել են, եթե կուզե ժամանակաշրջանը վերապրել, իր խելամատագրեն բարբել ինչ-որ գիտե պատմության հետակա խոլովույթին մասին։ Ավելի լավ գայելի չէր արդայդել այն հասկացողությունը, որ ունեց պատմական մատերիալիզմը վերջնականապես խզած է։ Ներսկացումով նույնանալու վրա հիմնված գործողություն մնե նշված է։ Վեր ներսկացումով նույնանալ գերմաներեն Einfühlung, անգլերեն Empathy։ Ուրեմն թարգմանեցի ներսկացումով նույնանալ։ Անոր գործակումը թուլասրդությունն է, Ակետյան լատիներեն բառն է, որում մասին պիտի խոսիմ հետը։ Ուրեմն անոր ծակումը, ինչին ծակումը, այդ պատմության այդ ձևին ծակումը, ուրեմն պատմության ծակումը, այդ թուլամորտությունն է, կամ թուլամորտությունը, Ակետյան, որ չունի միջոցը պատմական վավերական պատկերին, փայլատակող ալետացող պատկերին դիրանալու։ Միջնատարյան աստվածապաններուն մոտ կմեկնապանվեր որպես դրդմությանը սկսնապատճառը։ Այդ դրդմության բնույթը ավելի հստակ պիտի դառնա, եթե հարց տվի, թե արդյոք որուն հետ ուզե ներսկացումով նույնանալ պատմաբաշտ պատմաքիրը։ Պատասխանը անվիճելի է, հաղթողին է։ Բայց այսօրվան դեր և դիրականները ժառանգորդներն են անոնց, որոնք հաղթած են անցյալին։ Ուրեմն հաղթականին հետ ներսկացումով նույնանալը դիրողներու հաշվույն գուկա բոլոր բարականերուն։ Ով որ հաղթած է, միշտ կմասնակցի այն շքերտին, որ այսօրվան դիրողները կգանգնեցնի այսօրվան քեդինը բռվածներու գլխում, այն և այլն, ասենք մասին պիտի խոսիմ ինչ մը երկը։ Հիմա բաժին տիպ երկու, երեք բաժին գա, այս առաջինը շատ անձնական բաժին մներ, քիչ մը ընդհանուր ներածություն, քիչ մը բացառեց է ինչու, հետո բացառեց թե ով էր Վենյամինը, երկու պարսի մելամաղձության մասին, թե ով որ ընդնել մեծ գործերը մելամաղձության մասին 20-րդ դարում, երկրորդ բաժինը պիտի լա քիչ մը ավելի նկարագրական այս առաջին ինչերոց ասոնք Վենյամինի ամբողջական գործերուն առաջին երկու հատորներն են գերմաները։ Ուրեմն երկրորդ բաժինների մեջ քիչ մը նկարագրական պիտի բացատրեմ, թե ինչ կկատարվի գոր այս 1928-ի գիրքին մեջ, եթե հոնացնիմ, և երրորդ բաժինը պիտի լա ոչ թե նկարագրական, այլ ավելի պիտի սոպայալան, լամ այդ պիսի պանը կտեսնեք, երբ որ հոնացնիմ։ Ուրեմն, ես սկսելի առաջ, սկսեք, որ պարմը երզս է, վայ վել տեմ են եմ ինի մասը։ Ձնաձեր ազրպտայում ինեսում երբուկի։ Բերլին, հարուստ, որոշ ճապով, այսին կաղթենի, հրյան դանիքի մոտ։ Առաջին ավարդաճարը, որ մասին կիչ առաջ խոսեցա, լի բաբաշներում ասին, Սվիցերիակը գված էր ասնին է։ Երկրորդը սի 25-ին Գերմանիա։ Ինչ որ չսի, այն է որ երկրորդ ավարդաճարը, այս մեկը որում ասին պիտի խոսինք, կատարյալ ծախողություն մի աղասին։ Իր կյանքին ծախողությունն է, քանի որ
ներգրավված է այդ ավարտաճարը, քրված, ծայրեծայր, մասմակուշ, այս է որ դարտանք, եւ իր քննիչները բամը չեն ասկացած, իր քրած են, այնպես որ չեն իրեն չեն դված իր վկայականը, այսինքն Բենյամինը ծախողած իր դոկտորական քննության ձևով. Այսինքն ասած են իրեն, որ մի ներգայանար, որովհետև մի չտան քեզի, ուրեմն չեն ներգայացուցած. Եվ ուրեմն այդ կետքը, անշուշտ չէ դարձած, պարե պաղտապար, թերևս պիտի ասեք տասադու համալսարանի, եւ ուրեմն սկսած է այդ կետքը, թերթերու մեջ կրակննատադի ամբողջ ասպարեզմը. Կիրկը լույս տեսած է 28-ին. Կիրկին լույս տեսնել են ամիջապես կետքը, ժանոցությունը կսկսի Ադորնոյի հետ։ Լսած եք Ադորնոյի անունը, փիլիսոփա, Թարոն անուն ունեցող փիլիսոփաներն մեկը, եւ Բենյամինին Գյանքը Ադորնոյի հետ ժանոցությունը նսկսյալ ամբողջ օրին փոխվի։ Քանի որ 12 տարի կմնա իրեն ապրելիք, եւ այդ 12 տարիները երկալով ավելի դժվարական կդառնա։ 33-ին հետ կգստի փիչ է, Գերմանիան ցկել, ուրեմն Ֆրանսա գալի, եւ մինչեւ 40, եւ 40-ին երբ որ գործի անցնի, ուրեմն գանցնի Ֆրանսայի ազատ բաժինը բալի մասը, գործի հոնգե Իսպանիա անցնի, որպեսզի փախի նազիներեն, եւ հոն այդ օրը սահմանը կոչ է, ուրեմն չի գնարանցի սահմանը, եւ հոն է որ ուրեմն պանտուկի սենյակի մեջ անցնած բանդը լաջի սահմանին վրա։ Բայց ուրեմն ասի Ադորնոյին այդ բարագամությունը շատ դարօրինա բարագամությունն է։ Ադորնոն 1932-ին, այսինքն 1932, ուրեմն ժամկետն են 3 տարի վերջը, իր համալսարանական առաջին տասնտածկը նվիրած է այս գիրքին։ Այսինքն 28-ի գիրքին, այսինքն այդ գիրքին, որ մելամախսության մասին խոսի։ Եվ 18-րդ տարու գերմանական ոպերտակ դրամային։ Եվ իր տասնտածկենի առաջին անգամ մեկը դուխոս էր Բենյամինի մասին, համարսարանեն ներս։ Բենյամինը պետք է անշուտ երկանի դլլա, որ այդպես։ Եվ դարիմը վերջ Ադորնոն 33-32-33-ի սկիսպը պաշտպանի և գրադարագի իր ավարդաճարը փիլիսոփայական, որ անշուտ գնչուն մի ետ մեկը, Քյեսթեգորի մասին։ Եվ քիրքը զարդի մելամախսության մասին։ Եվ ամբողջովին այդ քիրքը հիմնված է քանի Բենյամինի կաղապարներում վրա, Բենյամինի իր մե 10 տարի մեծ, եւ ուրեմն իր վարպետն էր ձևով։ Եվ շատ ամենադարօրինակ քիրքն է, որ կյանքիս մեջ կարծացած եմ, այդ մեկ քիրքը 33-ի Ադորնոյի, որ առաջին քիրքն է Ադորնոյի, քանի որ մեկ կողմը ամբողջովին հիմնված է Բենյամինի կաղապարներում վրա մելամախսության վերաբերյալ, եւ մյուս կողմը այնպիսի ձևով մեկնաբան է մելամախսությունը քննադատելով եւ այլն, որ խորքին մեջ է քիրքը միմիայն Բենյամինի քննադատությունը։ Գործեք, շահագործեք, եւ մենք ժամը գործանի Բենյամինին Գերբարը, Բենյամինը ինչպես դիմացած է այդ քիրքին ռադարագության միջև, այսօր չեմ ասկացած, քանի որ 7 տարի ները որ մնացած է Բենյամինին որպես կյանք, նաեւ ապգատարել է բես, ոչ միայն հոգեբես, այլ նույնպես Ադորնոյի գախյալ եղած է Բենյամինը, քանի որ դերևս գիտեն, ուրիշ ապուստի միջոցուներ երբ որ Փարիզը, եթե ոչ Ադորնոյի հիմնազ ինստիտուտը սկիզբը Գերմանիա, հետո փոխադրված Ամերիկա, չէ՞, Նյու Յորք։ Եվ ուրեմն գրեթե 7 շաբաթ Ադորնոյն Թրամ գուզե իր կրացոտվածներում համար, եւ Ադորնոյն ալ դերևս երբեմն գվրգե, բայց երբեմն եւ հաճախալ, եւ գրեթե միշտ Բենյամին կրազները դնատադե, այսինքն հավական մաքսիստ չէ Բենյամինը Ադորնոյի աչքին մեկ խոսքով։ Եվ ուրեմն Բենյամինը կպործես է պակրել ինքը, որպեսի սիրաշայի Ադորնոյն, խնդենալի տարապերություն մնե։ Ուայ Perverse, the same thing. James Hyde and Parma, the deck perverse, and so on. Ayla, Sarah, the deck Parma. I'm Fodor, I'm Ayla Fodor, I'm Chanky Derin, soup to deck Parma. Urema, ma, es ad pagatitza bukotze, bukotze. Urema, inch vor bide ezem, es arachin pagin in meč, himnuvatze, kimi vera, vor, gugoshi, melancholic dialectics, հեղինակն է Մաքս Պենսկի անունով ամերիկացի, ասենք, պրոֆեսորն է,
Azi ne-au înnesun în Ierechindu-i sesați, iar Vierboazar Mekin vera de față, iar văd așa l-am chis și nori vevor, biti vera gazmem, pe neamin în zrachiră, iar biti hedevim, mela mațu ducea șurci, ir mă dorum nerum. Aracin că luch muni, vor dugărgi trauerspil în melancolist subjectivity, trauerspil pare că nimeni cam bine cortazem, gam bine esem, vor pe cat drama, ca nivor, ait das noterot taru, vor pe cat dramai, genre, germaniu meci, iren germanaținere, dugocein, trauerspil. Trauerspil, trauer, germaneren sub gânășănăge, spil, har gânășănăge, uremen sub ki har nețevorna, iev, până la noi, ai dat unul cu corta zein, iren, se exact atuțat, jean mamar. Muscul uhnera et kirkin gătânen pe nea minimă de aia înghiantin în tațtă, baicară me la mahțul cu cean het, pața de răvaze masnavora parte, incves Benjamin, irușa cu cean getronă cu fatraze, îl teză că rene niet că dați ne-o te rotare în mincev Xander Rotar, gartalov me la mahțot la hadra matruciună, bodlerii mod, fransă dan chiar era bașnerul mod, e vechi încă luh muni, urgu hosfi, ele uite masinvor, ancheren cu gocen, dialectică limbi imagine, ce zic, ir gociați de ancheren, dacă mă văd dialectică limbi imagine, ce zic, drama hoavan bat chiar gociați. E vai să văd cine știu ce am fost cu jurul judecător, e vai. Urmăm niște tekip, mă vedeți că gata pe niște mini masin, găgătăm aici mega, în zi cu ne imaginez la vacun. Dar sunt niște rofi tip gata să zem. În tamen ai tekipere, orice ce nască n-ar gam gata să n-am pe spam gânen găharasen, aș cam parafrez că se n-am crezut. Ce vai să vezi găharasen? Uri spanțel n-e. Aici mega tip și ala orice. Եվ տերևսա պիտի գարերան կասկնալ, թե ինչ է այդ բացմագան մատերիալիզմը, մետոդը, եվ ինչ եթե գզադորոշվի, թե չի դարորոշվի, բատմութեն են, պուն բատմութեն են։ Դերեկատվական այս պայժինը նաև ես կսիմ 22 բզդիկ նգադողություններով, առաջինը դվերապերի այդ Պանովսկի և Սաքսլի Kirkin, dar musulmana siluțian, kirkmane e musulmana siluțiune, ne-a kirkă vor găscăse, vor un getron, se îngamă scăspina batcheră, durări, dar se vețe rotaru, kermanații, poracricin, e vesenc năgaricin, adam menat anul batcherne, e te melancolia ei, mec batcher, mă unic melatrin altceva, durări, e batcher, ne vor bugoci și melancolia, e te une înainte, că s-o spune, mă îngăbat gărnat, ca și desnel, am bicapes, țer computerele în graf. Եվ անգտերեն տակմանություն եթե ձեր կարնեք, այս ողպետակ դրամայի գիրկին Շտայներ, Ժորջ Շտայներ անունով այդ կրագանակետը հարաճապամ ունի ու կպացադրել, որ այդ Վաբուրգի կրոցը, որ լոնդոն պոխատրված, որ Պանովսկի և Սաքսելի գիրկը իրենց գողմե թվածեր. Եթե անտրատարնային Բենյամինի կրածին և եթե ընդունեին Բենյամինը իրենց մեջ, Բենյամինը այդքան առանցնացած բիլի չլնար։ Այսինքն պամըն է նգադողություն մնե մեր ու գողմ է, որ չի հասկնար դամ չնդունի Բենյամինի 28-ն եթկա այդ ադորնույի է դամպորջ այդ մարսիզմը, որ դա Բենյամինի մոտ, և ուրեմն բիլի ուզեր, որ երտար տեպի այդ մյուս կողմը։ Երկրորդ նկատողությունը ներածական շատ տարբեր բնույթ ունի, գվերապերի Բենյամինի և Ադորնոյի հարաբերություններուն, կրերեմ մոս, պայցակեն երկար պարակ պացադրեցի, մեմ մնալ բիլ չի պացադրեմ, գծատկեմ, պայց, գծատկեմ, պայց, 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 հայտնի է, որ հետագա հեղինակներու աչկին, բիտի ես էին, որ կրետ է ամեն մարդ, կերմանիո մեջ, եվ սկիսպա Ամերիկա, որ սկսած է կրել Բենյամինի մասին, խորգին մեջ աստված է Ադորնոյ է, այսինքն Ադորնոյի տիտանգույինը գրգնած է Բենյամինի մասին, դա ասկնակ, ուրեմն Բենյամինը դարտալու ատեն մեծ դժվարություն մտա, որովհետև պետք է հարցումը հետևյալն է, պետք է զագորոշել, պետք է այսինքն, գիտեք, Որոմը և չեմ գիտեր ինչը ծորենը պաժնելու բեջ, չէ, Ադորնոն և Բենյամինը պետք է ինչպես դելի պաժնել իրար մեր, երբ որ 30 են ետկը այդ կան խարնված են իրարով։
e pune, cred că am mai de gata Beniamin Adornoi ți dăm guinenă. Eu am șuși, imi de bădac nere smec, ne e ait garena lănelă, pentru că e pe că lav dan șnă Adornon, vorbesi garenas Adornon, im me pajnel, ev, ev. Aiu, ureman, ureman. Ince Adornoi ați cați vunciune, me la mahtuțian masă. Cam seva mahtuțian. Garș fana țevul mă. Seva mahtuțiune. Adornoi am Zairacuin e întăgăiuțean, adică în subiectivul cean. Hivantuțiun. Adorno, găse, i, ieres un ierechi, chitim mergi, mela marțuțiun, mela marțuțiun, la pseva marțuțiun. Zairacuin, subiectivul cean, hivantuțiun. Îngărgumă, nerașarain, dar ați schimbă mergi. Nerașarain, dar ați ca da iuceam, de tacmanem, adornoi, kermaneren, inolișcait, pară, vor am cerere în tachmanișnere de tachmane, in wordness. In, e vinciu arțioc, ți-ai racui în subiectivul ciună mătchi hivantuciu mâne. Vor fede, gargile, duse adorno, crete pa ți-ai dore. Voieve, masnacțuciun, așfărain, corzeru. Voieve ca altă gana așadat. E, voieve ca altă gana antratarțun. Un gurgum mene, te binez. Gartile voie ve mut ca avagan praxise menez. E, ez desagedă, naiev, rămâna de harțumă, mi-a nadorno inne, te artenis, beniamin inne, și hazen erțan uti, il kirkin meș. Gamat chiar araj. Gam artenis, beniamini, desaged neri, e vercea tu cirkin, că xani ingin. Pentru că por să ne îngi circa de gata, urmăm vor pe caz drama ei circin meci, at că voi vehet că ciga. Mas vor e ve când nata duc un ciga, me la marțo ducian, vor be să se sapum corzeru așharen. Cam car că dan așharen. Voce. Mas na vor apar ir yectimi ve cin do e un meci, vor ons tere vas bidi vera tan. Iar să gândiște vor Beniamin, micioț mă după îndreș, mi la maxul Lucianet, el mă da să vei rumen, aza de lua mar, a giște. Aza de lua geam paime până ducin, nășan nere în mecne, cine chidec te revă, sirgea sa cu geam meci, că nu ciorsin, ir hantibumă, at rustera sa nui, la sia sia inet, te bi Moscova de amportuciunera, e va elena. Asta că s-a încior singur la încora. Asta când te zi de recenale are, așa că deși ai că vor... Beniamin, încă il me la masă nu te ne întuși geamba mă decât ne căpândere vor, așa uști. E va elena, nu-și micioțav, e vor ară cina că mă lălău. Beniamin, modenă scăsă de tranșinal, maxagan de sapanucian, tasagan neră, e va elena. E vgiștenea, e vor că s-a nu te niet, că Beniamin gașa dat țel, kermanagan terteru, ora baie de avă, vei lua mai nici să si, vorbesc că când nata, zana zana ritnero, harța că o avem că la fosa ganer craze, jamana a gins panastează ne rutem, masna vora parchez la vanu nov, zanot panastează în tem, irenț, be la mahțot, că la ducea la măr. Vremen, că s-a nu te niet, că încă ta tarțațe, be la mahțot, că la gumi, țeverun, când nata dă, încă Beniamină. Vremen, asta, șircelov, țevov, e ulemen inknal, pohatar sa par, asta la zi, în terțoven, ai să-mi cân ador noen. E bine, țâșvar lui tere, ce? Ok. Păi țâșvar lui tere, și pete câte țâșvar lui la ce? Ulemen. E te pavagan jamana gune na ink. Păi să artem pavagan jamana gune ink. Și ați avut tanta o amperadar gerbo, bine am tratat na ink, e de viar gederon. Nahtar pe lucine vor pe cucian, un agan. Ev vor pe căgân ramai mice. E do, bet că fața drei, fața asta încă, fața asta care spiritul nem, dar pe luciună, horătani și eva, e la panucian mice, până vor a schilchin, iar vor pagina, am pot să vin în virvația, e la panucian, așa că alegorii e sfațin. Eu vreau mă miști, adonul e panin de Beniamini Mătchit Mecea, drama e genră. Eu vreau mă învăc mele mahtu luciună. Gap față, retoraganțe vimă, vor ai la panucian. Vremen, ai spațat de și atunci, vare ai spăr până bilici modela mai tarți. E bai. Vremen. Ima bine scăsim, ca nimic de vial nerori. Dar să ne uite rătărul, vă pe cap drama ei, că îl favor, el în act nerua nu neră. Am vrea să refuz. Martin Opitz.
Daniel Kaspar von Lohenstein. Polore, das ne-o terorca. Այսինքն օրինակ Գրիֆյուսը, որ ամենաճանոթն է, 1616-1664. Իմիջայլոս Գրիֆյուսը ունի պիեսը, որ կգոչվի Լեո Ամենյուս, որ չոգ դարջեպած ուրիշներ ա 17-րդ տարում Ֆրանսիա, գիտեք հայկական Լյութեր առած են, չեմ գիտեր Ուրգե Միջայլոց և Փանի Թադրոնի վերածած. Ուրեմն, ողբերգական դրաման ինքնին ժանրն է, իր ուրույն օրենքներով. Ամբողջությամբ մտահոգված պատմական ըսված աշխարհով, պետական գործունեությամբ, բարձր պետական գործունեությամբ, բարձր պետական առարկներով ու գործերով, իշխանական վճիռներով, սահմանագործություններով, քաղաքական որոշումներով, ոլորտներով, քաղաքական թատրոնը, դիվանագիտական միջամտություններով, արքունիքի կյանքով, սովորաբար փոխադրված իրենց համար դարաշխարհիկ վայրերու մեջ, օրինակ բյուզանդական արքունիքը, թացարձակ իշխանաբերության մթնոլորտի մեջ, իշխանաբերության, անգլերեն գսեն sovereignty, ֆրանսերեն գսեն souveraineté, և souverain բառին համար պիտի կործածեմ կամ sovereign անգլերեն, պիտի կործածեմ կամ ինքնիշխան կամ քերիշխան, և ուրեմն թրդությամբ և բռնությամբ լիացած աշխարհը, նաև ավերումով, ինքնագործանումով, անվերջ ոճիրներով, խելացարությամբ, մահվանք, էմին վրա շարվող ցիակներով և այլն. Եվ Բենյամին Հինեն հետաքրքրված էր այդ ողբերգական դրամայի հարցով, քանի որ արդեն իսկ 1916-ին, 10 տարի առաջ ունի փորձարկումը, որ գոչվի Թրագեդիա ու Խաուշպիլ, այսինքն ողբերգությունը հույներուն և գերմաններուն Խաուշպիլը. Եվ փորձի ինքնին համար վերստին անգամ ևս բացատրել, թե ինչ է տարբերությունը, կսե հետևյալը, տարբերությունը, ողբերգական դրաման որպես ժանր, քեր հակեցած է պատմությամբ և պատմական ժամանակի սպեկտրով կսե, և տարբերությունը այն է, որ հույներուն ողբերգությունը առասպելեն գտնի և միայն առասպելական է և պիտի բացատրենք, քանի որ այս տարբերությունը էական է։ Ուրեմն, ողբերգական դրաման պատմական ժամանակին հետ կորձունի, անոր մեջ ստացված է, մխրջված, և ուրեմն այդ Պենսկին, որ լավակույն մեկնապանն է կիճարաճսի, կգրեի հետևյալը, շատ գարձ մեջ վերեմ, այս մխրջված լալը այնքան ամբողջական, որ հազվատ է, որ այն միայն կբանչե բացահայտ արդարայլությում բարոկ թատերակիրներում գողմ է, կհարաճացն է ժանրին այդքան հատկանշական աղետահար պրտությունը և ողբը, կատաստրոֆիկ վայելենց և ողբը։ Ուրեմն, այո, պատմությունն ու պատմական ժամանակը աղետահար պրտության առաջնագահ վայրն է, ոչ թե որովհետև աղետը, աղետները կբադային մեջ ընդմեջ պատմության զիրեններս, կբադային, բոլորսակիտեն, դեղ կգրավեն պատմական ժամանակին մեջ, այլ որովհետև ընդավերակը, որև պատմական ժամանակը այդ տադերակիրներուն համար, և ուրեմն Բենյամինին համար, որ զիրենք կգարտա, այդ ժամանակը, ինչպես էր նախատասությունս, այլ ընդավերակը, որովհետև պատմական ժամանակը հավասար է աղետին, էությամբ և սահմանումով, կարծեմ այս է Վալտեր Բենյամինի խորակույն մտահայացքը, ու նաև այդ է պատճառը, որ այդքան հպշտագությամբ կարծացած է 17-րդ դարու այդ գերման տադերակիրները, փոխադարձ ենթադրություն այն է, որ ողբերգական դրամային մտահոգումը պատմական ժամանակով, հետևաբար քաղաքական գործունեությամբ ատկե կպխի, այդ սկսպնական հիմնավոր մտահայացքեն, որուն համացայն պատմական ժամանակը հարադեմ աղետի մվայրն է, որովհետև հարադեմ աղետի մվայրն է, այդ է պատճառը, որ իրենք այդքան մտահոգում ունին այդ քաղաքական, քերիշխանական, միապետական երևույթներուն վերաբերյալը։ Վալտեր Բենյամինն է, որ այդ ենթադրյալը Երևան կբերե, քանի որ իր մեջ առաջ մեկը չէր տեսած, որ այդեր, այսինքն այդ ենթադրյալը, պատմությունը որպես աղետ, պատմությունը որպես աղետ, դժվար է հասկանալը, պատմությունը ինչու, ինչպես պետք է լա, պետք է հասկացվի որպես աղետ, բայց այդպես է։ Վալտեր Բենյամինն է, որ այդ ենթադրյալը Երևան կբերած է, որև նաև իր հիմքն էր, աստվածապանական նախադրյալը չէ, թեև գարելի պիտի լար նաև այդ
մեթե ժանրին հայտնությունը ուզեին բացատրել այդ տարուն գերմանական հողին վրա բողոքականության ընդրյալ սահմաններն են ես եւ Բենյամին ինքն էլ այդ դիսի բացատրությունը գտա եւ պիտի գարտան Das ist ein bisschen mehr. Եվ Բենյամինը սահմանում է դալեյետը, դա մեկտապանե, գամ բացադրե, գամ ամը դսե, դսե, Բենյամինը խոսողը։ Գրնաբադային, որ արդիկ եղակետը, այդ սահմանումին մեծ արժեք չդա, որովհետև ուրիշ բան չէ գարձես թե, եթե ոչ, ողբերգության նույթին նկարագրությունը։ Եվ սակայն այդ երևույթը խապուսիկ է։ Ցանկագրված բադահարները, ողբերգական դրամային նույթը չեն այնքան, որքան անոր քաղաքվեստական գորիզը։ Պատմական ժամանակը, այնպես ինչպես զայն հասկնային աճրճանին, ողբերգական դրամային փուն նույթն է, պատմական ժամանակը ողբերգական դրամային փուն նույթն է։ Այդ իմաստով գտարբերի հույներու ողբերգության է, որովհետև վերջինի սարարգան պատմությունը չէ, այլ առասպելը։ Ուրեմն հասկնակ դարբերությունը, որ գտնեն իրեն համար էական է, հույներու թատրոնի նույթը առասպելն է, արդյականներու թատրոնի նույթը ժամանակն է, այսինքն պատմությունը։ Եվ ոչ թե առասպելապանությունը։ Որովհետև վերջինի սարարգան պատմությունը չէ, այլ առասպելը։ Եվ հոն կորձող անցանց ողբերգական գերբարը չի պղիր անոնց ընկերային ցիրկեն, բացարձակ միապետության ցիրկեն, այլ անոնց գոյության նախապատմական ժամանակաշրջանեն, հերոսներու անցած անետացած շրջանեն։ Ուրեմն քիչ մի երը սամպելություն։ Ուրեմն առասիկ ծերմը բացատրելու հույներու ողբերգությունը եւ 17-րդ դարու Գերմանիայի ողբերգական դրամա։ Հույներու մոտ առասպելի հերոսն է, որ փոխադրվի Փեմ։ Գերմաներու մոտ քերիշանն է, որ փոխադրվի Փեմ։ Որպես այդ, քաղաքական իմաստով դեր ու դիրականը։ Բրնաբեդը, Միաբեդը։ Միաբեդը բացարձակ իշխանության ցիրքը գկրավե։ Եվ այդ ցիրքին վրա իր նստիլը իր անձին հետ առնչություն չունի, ասենք ամբողջովին բադահական է, ոչ թե որ դեպի ինքը պետք չէ լար թագավորը, այլ որովհետև թագավորին պաշտոնը որպես պաշտոն և թագավորին անձը որպես անձ իր գապ չունին իրարու հետ։ Անձը չի զուգատիպի իր պաշտոնին հետ։ Դամ հասկանալի է, թե անձը չի զուգատիպի իր պաշտոնին հետ։ Դամ ասենք երկու տարբեր իրականություններ են։ Ուրեմն, պաշտոնին ցուցանիշները գիտենք, կամ խորհրդանիշներն են, սկեստը, արքայական խավազանը, Միքայելոց։ Այդ առարգաներուն, առարգաներ են միայն։ Այդ առարգաներուն մեջ է, որ քերիշխանության իմաստը դեղատրված է։ Ոչ թե անձի մեջ, առարգաներուն մեջ։ Բահմը եվս, ուրեմն, եթե վերադառնանք հիմա հին հունական փորձառության, Ոնուր հերոսը գմարմնավորե ինքն իր մեջ աղետը։ Աղետը, որ պիտի գործանե քաղաքը, պիտի գործանե անադը, պիտի գործանե մանավանց եւ ամեն բանի առաջ առասպելը։ Ուրեմն գարձեք առասպելական հերոսը առասպելին անգումը ներկայացներ իր անգումի թատաբարտված ճակատագիրով։ Օքեյ, ասկա բանիվերտա Բենյամինը չէ, քիչնային գոմես հավելյալ պամն է։ Բայց պետք է բացատրեմ, թե ինչ կնշանակի։ Ուներում մոտ, թատրոնը, որ չէ որ միայն գոկտակորձի առասպելը, գոկտակորձի առասպելը, չէ բոլոր այդ հին առասպելները կփոխացվեն թե մի վրա, որ ֆերանացի առասպելները էին, չէ, եւ այլն։ Բայց ուրեմն կփոխացվեք մի վրա, գոկտակորձե, եւ ձեզ ոմը կփրկեն։
ցեւով մը որ օֆեդեվի վերջու այդ արասպելներում մեղ մասը վիճի գիտնային, եթե կադերական գործերը չլային, որոնք կրված գիրի աշխարի մը մեր տեղի ունենային, ուրեմն ունին կատոնց ծերակիմները, սենք փոխանցված ցեւով մը Ալեքսանդրիո մինչև մեջեն և այլ. Ուրեմն, գպոխատրե արասպելը դարպել մագարտակի մը, գպայե գզանցի արասպելը ցեւով մը. Բայց, միենում ժամանակ արասպելի վերջավորությունն է. Քանի որ ուրիշ աշխարհի մեջ փոխատրում դիգոր, ջիրի աշխարհի մեջ։ Եվ ուրեմն թատրոնը ոչ միայն գործած է, չէ, գշակործ է, գփոխածվի առասպելը տեմին վրա ծևով մը գպրգե, այլ մի ծևով մը նաև առասպելին վերջավորություն։ Ատկի այդկը առասպելը որպես ժողովրդական բանը չի գնար շարնակել, քանի որ այլևս թատերակիրներուն սերտն է, ուրիշ իրականությամբ վերածված է, որ քաղաքական իրականություն մներ նաև, գիտեք, որ թատրոնը հույներում մոտ քաղաքական իրականություն մներ։ Եվ ուրեմն, քանի որ առասպելի վերջավորությունն է նաև, ուրեմն դեղ մը պետք է արձանագրել վերջավորությունը, ուր արձանագրված է, թատրոնի մեջ, թատրոնը ոչ միայն գպրգե առասպելը, այլ գպրգե առասպելին վերջավորությունը, գպրգե առասպելին աղետը, թատրոնը գպրգե առասպելին աղետը։ Եվ եթե գուզեք այս խոսքս գրնակ մոտեցնել Հակոբոշագանի խոսքին, որ իր հարցազրույցներում մեջ գսե պետք է փրկել աղետը ժամանակին, չուզերս էլ, որ պետք է փրկել աղետին հիշողությունը, պետք է գսե պետք է փրկել աղետը, ուր կփրկես աղետը, աշուշտ ծևի մեջ, որ գույներուն համար թատրոններ, Հակոբոշագանին համար վեպն է, պետք է փրկել վերջավորությունը, եթե վերջավորությունը չփրկեինք, ուրգե լուր պիտի ունենայինք, որ պամ մը վերջացած է, որ աղետ մը բատահած է, ուրգե պիտի գիտնայինք։ Օքե, ասար ասկացամ, հինք վարդյան եվս հիմա, այս էջը եվ էլու պիտի գնամ։ Ուրեմն, որ գերբ մը պետք է, դսի ծև մը սի, ժանր մը, գերբ մը պետք է, գերբավորում մը առաժեշտ է, ոչ թե անպայման փրկելու համար առասպելին հովանդակությունը, օրինակ բադումները արձանագրելով, բանասիրական և ասկակրական եղանակով, այլ փրկելու համար անոր առասպելի բաշտոնին և բադումին վերջ գտնելը։ Այս է, որ հիմա բացադրեցի աղետը թրգելու առաջաշկությունը։ Հակոբոշագանն է և իր սերունդը, որ այդ աշխատանքը կատարած է, կամ կոնե ըսած է, որ պետք է կատարել, արվեստը հասկանալով որպես սուկ, արվեստը հասկանալով որպես սուկ, և ինչին սուկը իրեն համար հստակորեն, նաև Հակոբոշագանի համար առասպելին սուկ, Եվ ույներ ու նամբար նույնպես առասպելին սուկը։ Եվ այս ամբողջը պարակից էր։ Ես 1200-ին կիրկ մրադարագեցի Հակոբոշագանի մասին, ֆրանսերեն լեզվով, ուր այս պաները, որ հիմա սծեզի աղետը փրկելու մասին, երկար օրեմ բացադրված է, հայերեն դարբերակը թշպախտապարտ գոյություն չունի, և ինչու գոյություն չունի, գենտացրեմ, որովհետև բաներ կան, որ հիմա միայն գրնամ, որ ասել ձեր արջենքը, բայց այն ադեն հինք տարի վրա չի իրնար, որ ասել հայրենով, չէ ամբող գյանք ես գործած եմ ասել այս բաները հայրենով, բայց նախ գրծած եմ ասել ֆրանսերենով։ Եվ ձևով մնա նաև, որ հոգնեցուցիչ է նույն բաները քանի մանկան բացագրել դարպել ուներ։ Եվ ամեն բարակայի հստակ է, որ ընգերությումը, հասարակությումը, որ ինքն իր մեջ չի զարկացներ արվեստի ծևմը, ընդունելու համար գործանումը, աղետը թադաբարդված է գործանումը։ Եվ բանասիրությունը անհետացումից է վերեն մեկն է, այդ մեկը պացադրեցի գարձեմ մեկ անգամ երեկ տարի առաջ արտասողություններուս ընթացքին, որ հայությունը 19-րդ տարին ի վեր և իր պատմական աղետը շատ առաջ թարցած էր պանասիրական ասկը։ Եվ իտեպ և իմիջի այլոց թարցած է ասկ 19-րդ տարում, որ դեղ թարցած է պանասիրական ասկը։ Ասկայնացումը և պանասիրությունը մերսագից են, կհարաճանանցեք ձերքին։ Եվ ուրեմն ասինք արվեստի և վերգայացումի ծերմը առաժեշտ է ընդունելու, արձանագրելու համար աղետը։
դուրս եկելու համար այդ փանասիրական ասկը լալու այդ իրողությանն եւ իրականությանը արվեստը գբայ է աղետը եւ գբայ է աղետը երկուքը միաժամանակ այս բացատրությունը հին հույներուն եւ արդի հայերուն դերակերեին հիմա կվերադառնամ բախմա կամ ավելի Վարդյա Բենյամինին եւ 17-րդ դարու Գերման դրամայի հիմնակներուն Իրենց հարցը հիմա դասնակ որ նույնը չէ։ Հիմա բացադրեցի բան որ գվերապերեր հին ու ներուն եւ հակոբոշականին, այսինքն եւ հայ պաշտին հայերոն։ Եվ անշուշտ 17-րդ դարու Գերման դրամայի հիմնակներուն նույնտայ չէ։ Իրենց հարցը այդ չէ հավանաբար։ Իրենց համար նորեն ասեմ Քերիշան Միաբեդին Միաբեդի անձին բադահականությունն է հարցը։ Հակատրված Քերիշանի պաշտոնին ասեմ ու նույն վեց քերիշանություն հատկանշող խորհրդանշող արարականներու կամայականությունն է։ Վզդիկ մեջբերումը, այս անգամ նորեն պենսկի են, քերիշանությունը սավորենտի անգեր է։ Ուրիշ բան չէ, եթե ոչ այն պայմանականությունը, որ ունենք մեջ են, մահկանացումը դահիտն է իր կարողությունը և պարտականությունը բացարձակ իշխանությունը ցեկցկելու։ Աղետահար բրդությամբ հատկանշված պատմական ժամանակի մեջ։ Աղետահար բրդությամբ in a time characterized by catastrophic violence at a common era հատկանշում։ Պատմությունը ծաղրական դարձնի այդպիսի բնդումը տեպի քերիշխանություն։ Քերիշխան թակավորը դառնա պատմության գլխավոր ներկայացուցիչը։ Եվ այս Պենսկին է, որ մեջբերեմ որ, բայց Պենսկին ինքը մեջբերե որ Բենյամին։ Բենյամին այս քրքին մեջ քանի անգամ, 3, 4, 5 անգամ գսե այս պատմության գլխավոր ներկայացուցիչն է Միաբեդը։ Միաբեդը կմարմնավոր է պատմությունը գսե։ Եվ ավելի լավ դիտի հասկնանք երկրորդ բաժին, հաջորդ բաժին մեջ։ Ուրեմն կներկայանա մի մեջբերումն է Կրետե որպես անոր մարմնացումը։ Որովհետև իր մոտ ավելի քան մյուս բոլոր մահկանացուներուն մոտ բացահայտ է հակասականությունը անձին և պաշտոնին միջին։ Մեկ կողմ է գաբանչը վճռական և իմաստալի ցարակներով կործելու, մյուս կողմ է մարդ արարածին անկարողությունը պատմության թեման դիման և պատմությունը կարծես բոլոր մարդկային ջիկերը դեպի իմաստ և իմաստացում գվերածե ավերակներու, դիզված ավերակներու։ Եվ ուրեմն Բենյամին անկատար կբացատրե, որ ի վերջո այդ աշխարհը 17-րդ դարու թատրոնի աշխարհը դիզված ավերակներու աշխարհն է, այդ արարգաները ի վերջո որ նաև իշխանության արարգաներն են, վրա վրայի տրված ի վերջո մեկ արարգահոս, մեկ արարգահոն և միասին իմաստ չեն կազմեր և այլն և այլն։ Հիմա ժամանակ եկավ գնալու, ճիշտ 10 հետ չեղավ և 10 հետ չեղս ունեմ։ Եվ ուրեմն 5 վարգյան, 7 վարգյան պիտի գնալ։ Համացայն։ Սի, որ 3 վաժին ունի այս տասախորությունը չէ։ Առաջին վաժինը, վաժին մեզ միշմանցնական պաները սվեցավ, հետո ինչը սվեցավ, պան որոշ բացատրություններ Բենյամինի գանսախության մասին, Ադորնոյի ներկայացումն, մեր ամբողջության մասին երկու երեք տվյալներ, ոչ շատ, եւ այլն։ Երկրորդ բաժինի ինչ է, երկրորդ բաժինի մեջ կփորձենք կոր Պենսկի, Մաքս Պենսկի միջոցով հասկանալ փամը այս քրքին, 28-ի քրքին, առաջին բաժինեն, այսինքն այդ կապակցությունեն, ինչի եւ ինչի միջև, մեր ամբողջության եւ պատմության։ Okay? Եվ ուրեմն այս առաջին, այս երկրորդ բաժինը, որ նկարագրական բաժին մներ, ու կփորձեմ որ հասկանալ թե ինչ կսե Բենյամինը, ստիպված է։ Դեամ հասկուցի, չեմ գիտեր ուրուշ։ Եվ գեծա, եվ բզիկ մենք մա պիտի վերը սկսիմ մեջբերումովը։ Բայց նախ հիշեցնեմ կարևոր բաներ են մեկը, որ ասինք, որ կգրկնե Բենյամին Դևագան, որ և նույնիսկ պիտի գարտան վերստին, քերիշխանությունը, քերիշխանության մասին է, Ուրեմն ուրիշ բան չէ, եթե ոչ անպայմանականությունը, որոնք մեջ են մահկանացումը, դահետն է իր կարողությունը և իր պարտականությունը, պարտականությունը բացարձակ իշխանությունը ցերծկելու։
հացարձակ իշխանությունը ցերծկելու։ Աղետահար կրդությամբ հատկանշված պատմական ժամանակի մեջ։ Եվ պատմությունը ծաղրական կարծին է այդպիսի բնդում է այդպիսի կերիշխանությունը։ Եվ այլն, եւ կերիշխան թակավորը դառնա պատմության գլխավոր ներկայացուցիչը։ Եվ այդ դեպքում Բենյամին գգտնի անդատար, կերիշխանը պատմության ներկայացուցիչն է։ Երևի դա է Համլետը, որ այս կադրոններեն ի վերջո ամենահաճողն է, քանի որ ոչ թե գերմանական Համլետը անշուշտ, բայց այս ապացուցը։ Ուրեմն դա գգեցնեմ նախաշունչ ստորեն դեսը։ Ի վերջո հոս 17-րդ տարն է, չէ՞։ Գերմանական 17-րդ տարն է։ Բայց ժամանակը շրջան մնե ու նույն տեսակի թատրոնը մշակվեր, եւ իսպանյոյ մեջ Կալդերոն, եւ անգլիոյ մեջ Շեքսպիր եւ այլն։ Եւ Բենյամին դե Պացադրե, բայց իմ նույնը չէ, որ ի վերջո Շեքսպիրի թատրոնը ծեվողնա կատարելա գործումն է այս ժանրի։ Ինքը չի ճուսում նա սիրել Շեքսպիր, ուսում նա սիրել գերմանականը, գերմանականը դե Պացադրե դսե, որ ի վերջո ուժով մեծ կատարակիրներ չեն, աշխարհացուն կատարակիրներ չեն, բայց երբեմն դգար կատարակիրներ են, բայց իրենց դգարը լան է նաև, որ դու թույլատրե Երևան բերել որոշ բաներ, որ պիտի Երևան չկային, եթե այդ կան դեղ-դեղ, եթե դգար չլային։ Եվ օրինակ ինչ, օրինակ ասն ուտը, որ Քերիշխանը դներգայացնե բակմությունը։ Բակմության մատմանավորումն է այդ կադրոնին համար, այդ կադրոնի մեջ։ Եվ այդ հարցին շուտ չպիտի վերադառնանք երրորդ կազմի մեջ, պիտի դեսնեք քիչ մի ավելի տեսապանական ձևով։ Այո։ Հիմա այս առաջին երկրորդ բաժինի մեջ երկու եչ ունեմ ևս, որ պիտի չգարտան։ Բայց պիտի մեջ կարում մանեմ։ Եվ պիտի պորձեմ ձեզի պամը պասատրել։ Եվ մեջ կարում հելևիակ։ Հավանապար այս կիրքին ամենաժվար նախադասություններ են մեկն է։ Germanerin jedes Gefühl ist gebunden an einen priorischen Gegenstand, ja wenn ihr wenn heide nach mich habe sagt man nehmen das sei amen es kannst du oder nach mir am zu tun da er ja vorhin war es kannst du man yes war bes kaderakir tun war bes hantisades gam nynisk pemin vra ktnuo terasanner senk yes vor besta derakir gernam voros skatsumnere darvats lal yev at skatsumnere skatsumneren adaydunchun dal ayde vor khorvis vor apar vor dne herinak che benyamin gese pam vor pasatsaka bes ador shorchunne gese amen skatsum arnchvadze harachakune դրված արարգայինը եւ այդ արարգային ներդրումը անոր երևույթապանությունն է։ Երևույթապանություն դակմանեմ որ ֆենոմենոլոգի ֆերմաներեն փարը։ Նորեն դարտամ այս նախատեսությունը ամեն սկացում առաջարկված է դրված արարգայինը։ Ուզե որ ասեմ որ այդ ֆենոմենոլոգի այդ սկզբունքներ որ միշտ փոխարտարծ սարաբերությունը դա արարգային եւ իմ այդ արարգային հանդեպ գաբիս, կամ ինտիդարությանս, կամ հարաբերությանս, եւ այլն, եւ այլն։ Շատ լավ, ուրեմն ամեն սկացում կապված է հարաճակուն է արարգայինը, եւ կսեգոր այդ արարգային ներդրումը անոր երևույթապանությունը, ինչին երևույթապանությունը, արարգային երևույթապանությունը, թե սկացումին հստակ չէ։ Եվ հիմա մենք գտնում նորեն մեջբերումը, որը փաներվա որ դժվար է ընդհանրապես միջավայր չենք հասկանալ, չէ՞։ Ոչերեմ 4 անգամ պետք է գտնենք։ Եվ կշարունակե հետևյալը։ Նորեն Բենյամինը։ Սուքի դեսապանությունը։ Եվ կեմաներին դի թեորի դա թաու, the theory of mourning։ Սուքի դեսապանությունը, որ հոս Երևան եկա, հունական ողբերգության այդ առնչված սուքին առնտեր գտնա զարգացվի մի միայն գեցնեմ։ Ուրեմն, երկու դեսան, որ երկու իրականություն կա իրեն համար, որ դարբեր աշխարհներ են, և ուրեմն դարբեր արվեստի աշխարհներ, և ուրեմն դարբեր ժանրեր, գերբեր, սերեր, կրագան, մեկը հունական ողբերգությանն է, մյուսը գերմանական ողբերգական դրամայինն է։ Ուրեմն,
Ga naev darper ararganer megun yev luisin darper dargutyunner hon desank vor hartsa araspenne hos desank vor hartsa batmagan zamanatne miabedutyunne satla uremen yev vor gse asnahatsachyunne chem yes tsrvavutyunim hasbenis anferen piti gartsantsesi kani vor anferen natrerem tsuktis vra. Accordingly, the theory of mourning, which emerged unmistakably as a pendant to the theory of tragedy, can only be developed in the description of that word, vor e via de mai nou. Reamă, cu se gol vor hos, mec vor me uneink, vunagan vor percuțian păm, de să fănă ciumă, fiindcă ador zucă aer, că zar cați negoș, inci zucă de să fănă ciumă, kermanagan vor percat dramain de să fănă ciumă, iar hamabarasran, uneink hamabarasran, suki, suki, Երևույթ մը, սուքի դեսապանությունը, սուքի դեսապանությունը, որ հոս Երևան եկավ, հունական հետ ողբերգության հետ առնչված սուքին առնտեր, բբբբ։ Օքե։ Մզիկ պարակից մը, ասկրված 1925-ին, Նիցշեի քիրքը հունական ողբերգության ձակումի մասին, կրված 1871-72-ին, չէ, այսինքն 50 տարի առաջ, Գովերա պերի մինյայն է, Գովերա պերի ունադան ողջերկության ձակումին, իր է չո ասակ գոչվի, դա ողջպունգ, այսինքն ողջպեկական դրամային ձակումը, ուհագի այս բենյամինը նիչեին էտ գմրցակցի գործևով մը, նիչեն պացադրած է ունադան ողջերկությունը, ես բենյամին բիդի պացադրեմ կերմանական դրամային ձակումը, չէ, օքե, հիմա կշանագեմ այս մեջ պերումը. Սուքի դեսապանությունը, որոս Երևան եկած, հունական ողբերգության դեր առնչված սուքին առնտեր, գրնա զարկացվի մի միայն այդ աշխարին, որ աշխարին, նգարակության, որ մելամախծոգին նայվացքին առջև դա հետնվի, այսինքն մելամախծոգին աչքին առջև հետնված աշխարի, նգարակության. Հոց մելամախծոգություն կա, հոն ոչ, նույն աշխարի մեջը չենք. Որով հետև ըսկացումները, հիմա նորեն ըսկացումի մասին է, գիշեք ժարավ ըսկացումի մասին է, ըսկացումները միշտ հետևանքն են աշխարի առարգայական գարույցին. Ուրեմն, աշխարը գարույցն ունի էր էր. Հույներուն համար գարույցը նույնըց է ինչ-որ է 17-րդ դարու ասենք երմաններուն համար. Ուրեմն, աշխարը գարույցն ունի եղել և նորեն գարտամ այս նախատասությունը, ըսկացումները միշտ հետևանքն են աշխարի առարգայական գարույցին, համապատասխան են։ Եթե ողբերգակ դրամային համապատասխան օրենքները սուքի գորիզին մեջ կգտնվին, if the laws which govern the Kavashpil are to be found partly implicit at the heart of mourning, ճիշտ տակմանությունն է, գերմաներենն է նույնն։ Այդ օրենքներուն ներկայացումը չի վերաբերի Փանաստիածին, ինչ օրենքներն են ասում սուքի, թե ողբերգակ դրամային, չի վերաբերի Փանաստիածին նամանցազատեսներուն սկացական վիճակին, կվերաբերի ոևէ ըմպիրիկ փորձնական սուբյեկտի անկախացած և ռեկտաբես առարգայի լիության առնչված սկացումի մը, անհասկանալի դող է, որ կնշանակ են հետևյալը, պիտի փորձեմ գարչ և հասկանալի ձևովս է. Փորձառությունը, որպեսի ունենաս, եւ ուրեմն կապ մը առարգամի մը հետ, պետք է լլաս սուբյեկտ մը կսեկտուք, այսինքն ենթագամը, ինքնագա ենթագամը. Եվ ոս Բենյամին կպացադրե որ, եվ ուրեմն ավասիք, առարգան ոս է, ըսկացում ոս է, բայց Բենյամին կպացադրե որ այդ ըսկացումները անադիմը ըսկացումները չեն, հեղինակին ըսկացումները չեն, հանդիսադեսին ըսկացումները չեն, այլ սուբյեկտը ով է են ադեն, ով է որ փորձառությունը կգադարե աշխարի գարույցին, ուր արձանակրոր գրված է աշխարի գարույցը, ուր բե պիտի հասկանանք, որ աշխարը այս գարույցը ունի եղել և ոչ թե ուրիշմը, արձանակրված է կսե Բենյամին քրական սերին մեջ, ժանրին մեջ, ժանրն է ենթական, ժանրն է փորձառությունը կգադարողը, անհատմը չէ, հեղինակը չէ, հանդիսադեսը չէ, ժանրն է, որ կգադարե փորձառությունը, այս նախատասությունը հեղափոխական նախատասությունն է, որովհետև
vor vedea nach dușvar pământ pasat. Ti ba ev ti vergu pam gpatsadre vor că gudag de panaceve Yerevan panuchan asikan fenomenologii lezvov ce patat gartatsink fenomenologii par gartatsink ev ais kapaktsutyun arardain ev yantagain miche ayo pats pam gse vor voch mek fenomenolog bidiese yantagachiga khorkin mech yantagan skaragan jarne ev karagan jarin mech ni ayn gartsanakrvin skatsunne Eu ureman as vergine as pagin vergine ce mai bine gata. Pos arada nevoi xin ca etna pere, eu arada la șari garnițne. Diște vor parabașar e ruta panagane. Pas e ruta panagam parabașar vos cradan serima, cadaradan jarima, nagara cruciună, care li gătațne. Ad cradan jar nevoi e să posova, meci pe rumce mes ai serață. Ad cradan jar nevoi porța ruciună, gădare, porța ghe, porța ruciună, gădare, porța ghe, gam de porți în gale, Aragaya gam daruitsa. Karagan jarne vor de port singale, aragaya gam daruitsa. Iev et aragaya gam daruitsa, luteragan paraparahosutian, bacharov, animas, anajet, tatsad, asharim, daruitsa, ce miain, o sat keții ai fagine ur, luteragan, ce am asim hosei. Iev et aragcim gome este o zvazei, urein, cos, Aveli Horgerbov, garuitsne asharim, vor ira raricin gome, mia jamana gastel zvat, ulukvat asharne, sireli marine, hose vor at kichara cisat zet terevas, am menagis de bilila, vor de marine ninzi kichara cisat de viala, tatarin, sav Benjamin Riaer, remena e sam poce terevas, adoret cap face. Ok, hose avasit Benjamin mezig în garate asharme, vor lukvatze ira raricin gome. Եվ սակայն այդ պացադրե որպես աշխարհին գարույցը եւ գարտա գարույցը 17-րդ դարու ջերման որ պացածակապես ռեյունջան այդ կապ չունեին չէ կաթոլիկ եւ լուտերական ջերմաններու թադրոնին աշխարհին որպես ենթա ֆենոմեն դամ ենթա գարույց չէ ուրեմն պացադրե ինչպես որ Ուրեմն նորեն դարձա մաս նախադասությունը գարույցն է աշխարհինու որ իր արարիչին գոմե միաժամանակ ստեղծված ու լքված աշխարհն է Ուրեմն դարարգան որ մասին գոհսի աշխարհն է բայց ի՞նչ աշխարհ է աշխարհին գարույցն է եւ ի՞նչ եղեր այդ աշխարհը լքված աշխարհն է եղեր լքված իր արարիչին գոմե այդպես է չէ Ուրեմն Եթե արարիչի մգողմի ստեղծված է, ամեն ինչ իր մեջ պետք է իմաստավորված լար այդ արարչական արարքին իսկ դևանքով։ Բայց որովհետև նաև նույն բանը լքված է աշխարհը արարիչին գողմի, այդ իսկ պատճառով ամեն տեսակի մարդկային արարք և ամեն տեսակի արարքը, օրինակ քերիշխանություն հատկանշող արարքները, կդառնան նույն այդ այն անիմաստ։ Բենյամինի գողմի կարույց գործված այս է, լքվածության կարույց մնե Եվ եթե հայերեն լավ չեն ճերգոր, անգլերեն այս նախադասություն կարելի է սկսել անգլերեն կրված է, the structure of abandonment. Լքվածության կարույցն է, որպես արարգայական. Այդ արարգայական կարույցն է, որ ցիդարգված է ողբերքա դրամային գոմե, որպես քրական թատերական սեր, եւ արարգայական օրեն կարուցված այս աշխարհին, լքվածության կարույցով հատկանացված աշխարհին, այդ կապակցությունն է, որ Բենյամին Բենյամինին քրկին վերնակիրին մեծ գերեւի, քանի որ գսե ողբերքա դրամային ցակում այ ինվեստորը մեր ամացուդին մտածողությունը որոնց մասին խոսի Բենյամին անհատական անձնական հասկացումը չէ ժանրի մը քրական սերի մը հատկանիշն է եւ մտածողությունը գսե ամենեն ավելի հատկանշես սկավոր pensiveness անկերանի is characteristic of all the mournful Եմ եմ Թաթարին Ծածկին լսեցի որ հայրը հայաստանյան հայրենով Տարդուկը դրդմության հետ կապ ունի եղել մի շարարի մտահերեն Տարդուկ բառը բացարձակապես ուրիշ բան նշանակում է որ pensiveness-ը շատ մոդեռն է Հիմա երբ վերջին բաժին Առաջին սարի երբ բաժին նկարագրական է քիչ փորձեցին հասկանալ թե Բենյամինի ինչ է Հիմա երրորդ բաժինը դեսապանական է։ Երկու թրույց, քանի որ Բենյամինը պատմության մասին թրույցներ ուներ, ես այ երկու թրույց ունեմ։ Մեկը առաջին, թիմը։
Veți ajunge în cos. Ulemăn. Aragin turuit, e viegor turuit. Aragin e găse e de viale. Meci pe rumene, vatea Beniamine. Găse e mela mahzuduciună, gătava gane, așharin. Mela mahzuduciună, gătava gane, așharin. Gana ciumisiru. Kermane, atheren gastam. Melancholy betrays the world for the sake of knowledge. E ulemăn, bine porțăm ca spun alte inci că neșană ghe. Ulemăn, aragatrum mâne. Vor găgarodi pața druci. Cărvaze azi ne-ar utclanuții chirchin, aracim pajni, ierot căluhin meci. Aracim pajni, ierot căluhin meci. Hon ur găscăsi hosin, mela mațo cu ceamăță. Că ne vorbim ce, ierot căluhă, ci da mela mațo cu ceamăță. Ai mega vor găspari ișhanucian, evcer ișhanucian, nervelucian, vor percat dramai, reinapte un mod. Granțăvi vorbesc, e zrahâncum, e garza ca țumimă, vor un aragane, ișhanin, e adan, anoroșuciună. Amlete ișețe. Ișhanin, anoroșuciună. Gazdama zârguciună. E anortem antiman, arcunichi baștonia merun, ișhani șurci bădădvor manglavic nerun, e adan, Am havadar muciun, am cleren de se, am cleren tak manuciune de se, disloyalty. Vor cereva să vini la farmă care lie cât nel, cam te, am havadar muciun, pa ți-am gheaz oren ce cât da a vini la farmă, tu kinzi de se, chedu. Urema, unii chiar cu gomer. Iar cu gomer, iar arme ce în zară roșu. Ișfană, chiar ișfană, e manglavică. Vor gârna, vorbesc manglavic, gârna arcunichi martne, gârna naiev naharar mă ăla. Iver ce-o, pe duceam corzeră incne, danor, gadarol, taveră incne gazmagerbolă, iev pe duceam meci, iev ișhan intem, ievalen, ievalen. Zanon, pe tke mă dazel ascânal, mi-a snap. Nu intram anișin, iev cu ieres nerne. Ișhană, iev manglavică. Manoroșuciune e anhavadar muciune. Adică tavajanel lu badrastă lală. Manglavic în atcălișa, ne vor mici tavajanel lu badrastă. Anșuș, mela mahsuduciune, iergar bat muciun nicărerem hos, il e din, Aristotelen mince vir merge amanacneră, iergar bat muciun mince vor hasni, Inknaki dacțucian lui Sin, găse Beniamin. Ur hasere Inknaki dacțucian lui Sin, Beniaminin și Acikin, lasne o terortar un hos. Urem Beniamini Acikin, mincer lasne o terortar, mincer barok jamana ca șerceană, mincer germana dan vor pecat draman, doamnă sunt mincer Hamletă, me la morțul duciună dar, mă dați umi iar argaer, fa ce rasați, ir lăriv, Inknaki dacțucian lui Sin. Lui Sângzaki, dasne o terortarun. Dasne o terortarun hatuk, avedi, scață mucian. Ait, avedi, scață mucian, ne vor hatuk, e dasne o terortarun, vor veceaghe de gătâne, am porci, me la bărță mucian, bat mucian, schis pe nimeni. Ți-am văzut. Ureme. Nun, german, dramain, masin, Beniamin, de care e de vială, an mânațațe, zarmanali ore, an tapanți, inknir bacearnerun, e garover, mela mahțodă, năgara crel, mimiain, micinatarian, inca, e singana, nu, dați de o terortarun, mimiain, micinatarian, pâșcagam, kirkeru, am mășac cu inero. Urem, în hos găse, și ce arat, gisht, vagam, mă arat, ce s-a zis, am arată, vor de mec, doamne, că se vor, inkna chitar țucean buca, mela mahțoduciună, dați de o terortarun, e minun ce mana găse, vor dați de o terortarun, e rinac neră, zarmanali ore, miain, mela mahțoduciună, de năgara crein, micinatarian, pășca chidagan termin nerov, e uremeni renchisc dagavin chidagit cein. Uremeni a fost ca apară, nu-i nei nicio picera sporțeții pața de el, dar scânat, herina din că încă chidagit cei renații. Aio, lui Singuca ne la marță duciună. Ur, tadronii meci, jarii meci. E o e vor că pața de remezite, on, me la marță duciună lui Sin e gațe, încă Beniamină, vor hose. Hosteren, Beniamină, mezi că pața de hos, dar să iau terortarun, lui Sicală, incin, me la marță ducean. Ok, azi gândalie.
Ուրեմն, մելամաղձոդությունը, որպես այդ, հոն հասած է ինքնակիտակցության, բայց մելամաղձոդի նկարագրությունը գերման հեղինակներում մոտ շարունակած է հետևին հին միջնադարյան սխեմաներում, միջնադարյան բուսկական թիրքերու ստորոգություններում նպատակելով։ Այդ, բայց այս ամբողջը դագավի չի բացատրել, թե ինչու մելամաղձոդությունը դտավադան է աշխարհը։ Նախադասություն և առաջադրությունը անհասկանալի կմնան, եթե նկատի առնենք Թրամանիշին միայն մեկ երեսը, միայն իշխանին երեսը, մելամաղձոդ իշխանին երեսը, անորոշության և անգամության երեսը, թուլա մորթության երեսը, որ անգլերեն կտակվանվի indolence in the heart. Այսինքն լատիներեն պարով, որ միջնատարում ամենը շատ գործածված պարն էր մելամաղձոդության համար, ակեդյային երեսը. Ակեդյա լատիներեն պարն է, ուրեմն, որ չարաչ մեջբերում մրվի, ամեն այսկիսպը չէ, բատմության մասին, բատմակետներում մասին, ակետյա պարներ, ա, հոս ուրեմն, ակետյան է, ինչն է ակետյան, մելամախսուտում մեծ զոտության, մեկ գամ մեկ ծերն է, գամ մեկ արդյունքը և այլան, ուրեմն այդ թուլամորդությունն է, անգամությունն է, գամազորգությունն է, պամը չգարենալելն է, վանքերում մեջ, որ յասենյակիտ մեջ նստին և պամը չնել, միստիկական պաներու, ռանքներու, հետևանքներեն մեկը որբես նաև կիլանդություն մներ կանի որ, չէ, և վտանքավոր իվանդություն մներ կանի որ, ուրեմն անտատար դտրվեր ադոր մասին, որբեսի, երբ որ այդ միստիկական աշխատանքներուն ընթացքին մեկը հասներ այդ հանքրվանին, ամիջապես հասկացվեր և ուրեմն դեպի ուրիշ ուղղություն հրդվեր, հասկնա, օքե։ Ուրեմն ակետյան, որ նաև կնշանակեր դրդվություն, ծերերս դաղդուկ, լեջին հաշվով ինչու չէ, ակետյան կայլ է ծերերս կարտման է դաղդուկ, վստակ չէ, պետք է հասկանամ, թե դաղդուկ արևել այրեն ճիշտ ինչ է։ Ուրեմն, սովորաբար միայն ակետյան նկատի կառնվի մելամաղձոդությունը բացատրելու համար, կատարյալ գամազրկությունը, աշխարհի գործերում մեջ չգամենալ, չգամենալ գողնորոշվելու հատկանիշը, գամքի անտամալուծությունը, որ միջնադարյան վանքերուն հատուկ հիվանդություն մներ ըստ երևույթին։ Որև հիմա դա միշտ երես, մանգլավիկին երես, անհավատարմության երեսատը։ Մանգլավիկը դսե Բենյամին անհավատարիմ է մարդուն։ Կիճարս տեսանք, չէ, դա մարդը է անձը և դա բաշտոնը քերիշխանին, չէ։ Ուրեմն, մանգլավիկը անհավատարիմ է մարդուն անձին, ոչ մեկ հավատարմություն ունի մարդուն անդե, բարեկամություն չունի իշխանին հետ, որպես մարդ, միշտ պատրաստ է դավաճանելու, իր բնությունն է, իր էությունն է, չի գրնար ուրիշ ձևով վարվի, է ավես անհավատարիմ է մարդուն, որովհետև է ավես հավատարիմ է իրերում, արարգաներում։ Իր հավատարմությունը լիովին նվիրված է արարգաներում, իշխանությունը հատկանշող արարգաներում, այսինքն միշտ ու միշտ գոդորակներու, անգլերեն fragments։ Եվ հոնալ Բենյամինը հստակ, որ ենք գործած են, ողջտյուկը գերմաներեն։ Ինչ են այդ արարգաները, իշխանության գոդորակված ստորոքելիներն է, թաքը, թաքավորական ծիրանին, արկայական կավազանը, սիկիչ առաջ, գրնան իշխանությունը հատկանշել ու խորհրդանշել, բայց և այնպես են ու մնան գոդորակներ։ Արարգաներու, իրերու աշխարհին նկատմամբ այս զուտ շահագրգռությունն է, որ հանկարծ Բենյամին դուքոր չէ, ճանաչում, նաուլեջ, էխկենտնես, գերմաները։ Ինչու ճանաչում, ինչու գիտություն, գրնակիտությունը լալնել, էխկենտնես, մեկ նախդասությամբ շատ կարջ, գդրուկ, հատուկ, երևան գուկա ճանարջումը, ավասիք նախդասությունը, գմեջ կերեմ, նախն է անգերեն գատտան, որպեսի չգարձեք, որ հայրեն այդքան դարորինակ է, clumsily, in it unjustifiably, loyalty, expresses, in its own way, the truth for the sake of which it does of course betray the world, ուրեմն, հայրենը, ծախավեր գերբով, խորքին մեջ, չարտարացված գերբով, հավատարմությունը, իր ուրույն եղանակով, գարդայդ է ճշմարդությումը, գարդայդ է ճշմարդությումը, որուն սիրույն անշուշ գտավաճան է աշխարը, այդ ճշմարդության սիրույն գտավաճան է աշխարը, ուրեմն հավատարմությունը ճշմարդությումը գարդայդ է,
Arantsnatsats ճշմարտություն մը չէ, ոչ ալ հոգեբանական դեսակի ճշմարտություն, օրինակ սկացումի նկարագրին ճշմարտությունը, ինչու նկարագրի, օրինակ դրան խորել որ բանը մարտիկ կամ որ ի վերջո իբնե անհավատարի մեն դամ պատրաստ են թվաճանելու եւ այդ մարտիկն է որ մանգլավի կդառնան, բայց այլ չէ որ կսե Բենյամին, կսե մանգլավի կիրեությամբ ոչ թե անցի իր հոգեբանական իրությամբ, այլ իր արդյունքի անդամի իրությամբ թվաճանելու պատրաստը։ Օքեյ, ուրեմն եւ այդ է պատճառը ինչու մանգլավի կգերադապնդե նորենը սեմ մանգլավիկին հատուկ հավատարմության ծիրախը արարգաներն են, արարգաներու եւ իրերու ճշմարտությունն է, եւ այդ է պատճառը ինչու մանգլավիկը գերադապնդե ճանաչումը։ Եվ այնադեն ինչն է որ այդքան անկապտելի երբով իրարու գաբի իշխան եւ մանգլավիկը, քանի որ սա ճանկապտելի երբով կապված են, մեկը մյուսին ագերեսն է։ Հարցումին պիտի պատասխանեմ մեկ նախադասությամբ, եւ այս անգամ պիտի հեռանամ Բենյամինի Փարավաշար։ Ինչու անկապտելի է, որով է դե երկու քնար գողոմ չեմ բներ, չեն գողոմ չեմ որոշել, պիտի պատասխանեմ, իրենց ամենեն խորունգ փնուտակրում են, նախ մանգլավիկը, չի գրնա գոմ բռնե գոմ որոշեն, գրնա այսօր մեկ գոմը լալ վաղը մյուս գոմը, չէ որ անկարող է որոշելու, իր բարակային որոշել գարենալու հարց մը չէ, շատ լավ գրնա որոշել ընդհակառակը, Բենյամին գսե էական վճիրներու անկիլ գսե, այո, բայց նորեն մեջ բերեմ, բոլոր էական վճիրները հավատարմության թեմ կգործեն, որ մեկ հավատարմության թեմ կգործեն, անշուշտ կոտորակված արարգաներուն ընձայվելի հավատարմության թեմ։ Այս մեկը մանգլավիկն է, մանգլավիկի բաժինն է, միշտ կրնա որոշում փոխել։ Հիմա իշխանը, իր բարակային ալավելի պացայիտ է, որ չի կրնա գոմ որոշեն, վջիրարձակել, եվ այդ մեկը շատ լավ գիտենք, չէ ամլետին մեջ են, եթե ամլետը գիտենք, ամեն մարդ գիտե ամլետին գազմգամազրկությունը, վջիրարձակելու անկարողությունը, դևական օրորվիլը, դարդանվիլը, չէ, այս և այն գոմը, պատմությունը երբեք գոմ չորոշեր, դղակ։ Քանի որ իշխանը պատմության մարմնացումն է, ասենք ասկի առաջ 10 անգամ, չէ՞, պատմությունը երբեք գոմ չորոշ է, չէ՞, իր հատկանիշն է եւ իր էությունը։ Իշխանը պատմության մարմնավորումն է, այդ մեկը սկիզբեն գիտենք, պատմությունը գոմ չորոշելով արդեն իսկ եւ սկիզբեն գոմ որոշած է, որև այս երկու գերբանները իշխան և մանգլավիկը այդքան սեր դորեն կապված իրարու պատմության երկու թերասաններն են։ Հիշեք այդ երկու թերասանները, որ ամենասկիզբը գարտացի մեկ լարերը գվարեր, մյուս շարժումները դներ և այլն, բայց չենք գիտեր թե որ մեկն է, որ մեկը։ Պատմության երկու թերասաններն են։ Հիմա պիտի գարտեմ մեր գրված նախադասությունը, որ պիտի զարմացնի ձեր ականջները։ Պատմության երկու տարասաններեն մեկը, առաջինը, փունինքը պատմությունն է։ Պատմությունը միշտ երկու տարասաններն է։ Մեկը պատմությունն է, մյուսը ով է, մյուսը պատմակետն է, պատմակինը։ Գաղլյան են իրարը, մեկը չի գա առանց մյուսի, պատմությունը չի գա առանց պատմակետի, պատմակետը չի գա առանց պատմությունը։ Միասին գխաղան պատմության հսկայածավալ խաղը, ինչպես դիգնիկը և դիգնիկին թևերը շարժող մարդը 18-րդ դարու այդ մեկենայություններում մեջ, այն իսկ մեկենայություններում, որ Բենյամին առած էր որպես օրինակ կամ որպես փոխաբերություն պատմության գործերագրելը բացատրելու համար, իր կյանքին վերջավորության կրած այդ թրույթներում մեջ, սկիզբը, ով է դիգնիկը, ով է մարդը, չեն գիտեր, չգիշմը մտածելով թերևեցքի, չմ մեկնապանելով գրնանք հասկնալ, բայց հիմա այդ բիրի չնեմ, այդ ուրիշ աշխատանքի առարգանում է, ուրիշ արիտողմը ձեզ երկ կգարտան, մեկն նաև հացալ գազիմ գուզեմ անքողջ այդ պոլոր թերիտները պատմության մասին թարգմանել և մեկ-մեկ նախադասություն գարտալ, ասկանալու ինչ կսեն, ուրեմն, ով է դիգնիկ, ով է մարդը, չենք գիտեր,
նաև պետքը չէ շփոթենք տեսնելով որ պետքը շփոթենք տեսնելով որ պատմության տերասաններ են գործիչները մեկը ինչպես է սիփունինքը պատմությունն է իսկ մյուսը պատմակետը պետք է մեկը մյուսը մյուսին լարերը խացնե դամ մեկը մյուսին լարերը դամ այս անոր դամ անասոր առանց պատմակետի պատմությունը սվածը գույություն բերի չունենար եւ փոխադարձաբար առանց պատմության պատմակետը սվածը գույություն բերի չունենար մեկը մյուսով պայմանավորված է Եվ գրնանք անում դարպեր անում ներդարանոց, պայց զանում իրար մի անվախ նկատիարնելը, գներեք, զուտ պատրանքմն է, ունիսկ տրանսենդենտալ, անտրանսական պատրանքմն է. Եվ ուրեմն, տղակ, 25 են մինչև ատեն երկարասուն, Բենյամինը նույն պանը կրած է, պատմության այս անորոշությունը, ասելով որ մեկ նախտաշության պատմությունը չգողում չորոշ է։ Եվ ուրեմն, դտավաճանի նույն բանը քրած է, այս բանը ինչ որ քրված է 25-ին, քրված են ուրիշ բաներով 1240-ին։ Իհեջուկը Սադորնովի միջամտության։ Տրույն տիվերը, այս մեկը մեջ կերմումը չէ, պատմությունը մելամաղցոտ է երեղությամբ իսկ։ Անգլերեն, քանի որ այս նախադրությունը սկսպեն անգլերեն քրած է, history is melancholic in its very essence. Ուրեմն նայենք այս մեկը ինչ կնշանակի։ Ինչու պատմությունը մելամաղցոտ է եղել երեւույթին։ Ինչու գնահատի մետ գնույն աննա մելամաղցոտություն։ Ուրեմն, եթե նախորդ պաստարգումը չհամոզեց մեզի, փորձենք հիմա պատմության բնույթը կննել այս նոր դինամիկայում։ Պատմությունը գամազուրկ, անորոշ է, թանտավ է, միջնատարյան աստվածապահ Panagan, Peshkagan, Saturagan, Nagarakirin naman. Tish nu Nagarakirin e. At Nagarakirin de Nagarakir vet Mishnatarun. At Kamazur kuchun. Yev anorosh kuchun e. Chigar enal voroshel. Yev korzi, korzi mtel ur e. Che? Pasar tsa kves angaro kuchun. Voye ve kort mgadar e. Chi vajrer ais kamayin gomin in bast. Ain mez khari mech vor gahagatre. Jenshornera, yev jenshivornera. Պատմությունը չորոշ է, չէ՞։ Ամեն բառի պատմությունը չէ, որ որոշ է։ Քաղուտադերները եւ քաղուտադիրվածները։ Ցեղասպանական թայիջները եւ անոնց ամերզոհերը, ճագերդիալ ասամբողջ։ Որոնք իտեպ երբեք կադրելապես ամեր չեն գնալ։ Բիդի ես սերան ավետ։ Պատմության գտնվող նմուշին մեջ, պատմության մեծ ձայրեն մյուս անցնող այդ ցեղային մակրակորձումին մեջ, ուրեմն դգտնեմ, ինչ պատմությունը գողմ չի բռնել։ Երկու գողմերուն միջև կգբա է խիստ հավասարակշռությունը։ Ճադրակի խաղին մեծ զինվորներու շարժումները գրանք է, բայց ինքը չէ, որ կշարժե զանանք։ Ընդհանուր հաշտեցումի մգծղտի, որում միջոցավ և որում ընթացքին երու գողմերը բիդի միանան, բիդի նստին նյուն սեղանին շուրջ, և կպացադրե ինչու այդ փոլորը, բետք է բադարենք, այսինքն ոչ իրները, նեպ նաև հաշտեցումը, նա միրուն ժամանակ, ինչու որոշ լեզուները ավելի գիշխեն աշխարի երեսին, քան ուրիշներ, ինչու որոշ ժողովուրդներ չէին գրնար չէ բնաչնչվին, ինչու անխուսափելի էր անոնց բնաչնչումը և թերևս ալ վերջին աշխով արժանի էին բնաչնչվելու։ Եվ պատմության մասին ուրեմն գրնանք տեսել ինչ որ Բենյամին գսե Համլետին մասին, առաջին բաժնին վերջին էջին վրա, դարձացենք այդ էջը, առաջին բաժնին վերջին էջն է, գտնել ոև է դեմ, Համլետին մասին գսե, առաջին բաժնի վերջին էջին վրա, նոր ապշեցուցիչ բանացեղումով մը, գսե Համլետին մասին, նախ անգլերեն դարձան, որպես հետո հայերենը ցեզի այդքան ժամանակ չտվի, գսե its life, his life, գսե Համլետին բարակային, ես այդ փոխեր եմ, քանի որ պատմության մասին մի ես, his life is the exemplary object of its own mourning, այսինքն իր կյանքը իր իսկ սուքին առարգան է,
Ամլետի մասին կսե, իր գյանքը, իր իսկ սուկին արարգանին։ Եվ կսե, հարացուցական արարգան, the exemplary object of its own morning։ Ինքն իր գյանքը կսկա։ Ինքն իր գյանքը գտիմ է, գտիտ է վերջավորության են, կարձես վերջացած են լար, արդեն իսկ։ Եվ պետք լար իմա սկալ ար գյանքը, որ վերջացած է։ Հիմա արդյոք ապտք է, պետք է հետևցնել, որ պատմությունը ամեն ինչի գոհոկա, ինքն իրեն գմենաշնորեսուկը, եթե պիտի պատասխանեմ այո այս ամբողջացումներով, ինքն իրեն գմենաշնորեսուկը պատմության մասին է խոսքը, ուրիշ ինչ կնե, ամեն սուկ, որոն հետևանքով մենք այլևս զրկված ենք սուկի աշխատանքը, մենք մեզի, մենք մեր հաշուին կատարելու ստիպողության են, այո, այդ ամբողջը գնե պատմությունը, մեր դերը կսկա։ Իր գյանքը ինքը կսկա։ Մենք սկալու պետքություն ենք, մեզի, մեզ կզրկե, մեր սուկ է։ Պատմություն։ Հանի ամեն ինչ ինքը գոհ, ամեն պետքություն ենք։ Ինքն իր գյանքին համար սկալով, իր գյանքի վերջավորության են դիտելով ինքսինք, պատմությունը գնցեր է մեզի, պետք եղած սուկը, հաշտեցնե մեզի մեր գորուսներուն հետ, մեր մահերուն, մեր մերյալներուն, և ինչու չէ, մեր նաև մեր թշնամիներուն հետ։ Եվ եթե չապեն ավելի մտահոգ ենք մեր իսկ ոպրեկություններով, մեր պատմական աղետներով օրինակ, մեր թաղմանական և ուղարգավորական ձեսերով, պատմությունը կհանդիմանե մեզ, կսե մի էլա, կգշտամպեն, կսե միակողմանի ենք, որև ինքը երկ կողմանի, երկու կողմնակ գիտե, ինքը կողմ չի բռնել, քանի որ երկու կողմնակ գիտե տեսնել, չէ՞, երկ կողմանի են, բոլոր կողմերը նկատի կարգ, մենք միստեր մենք կարճատես ենք, մենք կողմ միայն կտեսնենք, մեր կողմը, սենք զոհի կողմ, օրինակ, չէ՞, կարճատես ենք, չենք հասկնա պատմական կյանքը որպես այդ, ինքը կհասկնա պատմությունը իր կյանքը, իր իսկ սուքին հարացուցական արարքն։ Այս ամբողջը պատմության մասին էր, բայց հիմա դա պատմակետը, քանի որ մի քսինք չէ, պատմակետ, պատմություն, չէ, նվազ մեր ամաղցով չէ, կան ինքը պատմությունը, պատմակետը ինքը, բայց դարբեր ձևով և դարբեր բարճանը, պատմակետը, կտավաճանե աշխարին, կճարաչիսինք, կտավաճանե աշխարին, ահաս, ոչ մեկ հավատարմություն բարդական է, ոչ մեկ ուն, ոչ մյուսին, հավատարմություն բարդական չէ, ասինք, իրեն համար բոլորը հավասար են, իր միակ հավատարմությունը գուղղի ճանաչումին, իր դիտության առարգաներում, պատմական ճշմարտություն կոչվածին։ Ահա ինչպես, եվ այս դողերը կրված էին առաջին անգամ լալով 2009-ի փետրվարին, այսինքն ոչ թե 2012-ի փետրվարին, երեք տարի վերջը կուզեմ ասել, այս իմ նողերս, ուրեմն թե կարճած եմ հոն, ահա ինչպես 2006-ին, այսինքն ասկե 6 տարի առաջ, այս դողերը կրվել են 3 տարի առաջ, Ֆրանսայի պատմակետներու լման համկարությունը 600 հոգի, մյուսներն ներկայացնելով մեջ, հանրաքվե մեզ ստորագրեց, բանչելով ֆրանսերեն «La liberté pour l'histoire», այսինքն պատմության համար ազատություն, հասկնա, հագարագելով 600 ստորագրությունը, սի ամբողջ ակադեմական մտավորականության համադրանքն արշավելով Ֆրանսիայի, հագարագելով օրենքին և օրենսդրության կողմէ ոևէ միջամտության պատմության մեջ, պատմությունը իրենք են պատմակետները, օրենքի իրավունչունի միջամտելու, ոև է միջամտություն, որ պիտի ստիպեր պատմակետներուն ինչ ստիպեր, կոմպրն է, մեկում հավատարի մլլատ, և ինչու չէ, զոհերուն կոմպը, կոմն որոշվի, ոչ, երիցս ոչ, պետք է առարգային հավատարի մլլային, պատրաստ էին բոլոր թավադարություններում, հանուն պատմական ճշմարտության, գրնային անդեսել ամեն մեկ մա, ամեն մեկ մակրակորձում
ամեն մեկ զով, ամեն մեկ ընտանգած, քաղաքտիրական դիրաբերության եւ հետ քաղաքտիրական դիրաբերության նույնպես, միմիայն ճանաչումի սիրույն, for the sake of knowledge. Երկուազար վեցին արտենիսկ պիանոան, պիանոա, լսած եք այդ պիանոա բատմակեդինանունը, որ ֆրանսայի ամենահաճախ ռիչակ վայլող բատմակեդն է ապոչաշխայի երեսին, ինքն էր շարժումին պանը ձակումը, չեն պանը նողը, թրտումը, ստեղծող այս ընգերակցությունը, լիբերտե պոլիստուար, պիանոա, բատմակեդ, ուրեմն ամենեն հրճակ վայլող ֆրանսայի մեջ բատմակեդը, գնար մինչև տադական որոշումիմը հագարագիլ, եւ գիտնալով, որ ֆրանսայի մեջ տադական որոշումիմը հագարագիլը ինքնին տադաբարդելի է եւ տադի դրվելի կարակմը, ասելով օրինակ, որ Բերնարդ Լևիս քանի մդարի առաջ իրավունք ուներ, ասելու ինչ որ գսեր երկու խոսեր նույն պատմական տեպքին շուրջ երկու կարծիքներու եւ երկու դարպերակներու մասին, բացի իբաց ասած է Պիեր Նորան, ասած է, որ իրավունք ուներ Պիեր Նորիշը, գրնա է պատմակետի իրավունք ուներ, ասելու ինչ որ գուզե, եթե Պիեր Նորան դիտե Բերնարդ Լևիս իրավունք գսեր, որ երկու կարծիքը եւ երկու պանգա թիրկա հայերու գնաչունչումի մասին, ուրեմն իրավունք ունի ասելու, իր բատմակետի իրավունքն է, ուրեմն իրավունքների մեջ ուներ մինչև իսկ երկել ոգիրներու եւ ոգիրներու ոգիրին, ոգիրներու ինչին իրավանությունը միմյան ճանաչումի սիրուն, ահա կորձելու բաժանում, քերացիկ բաժանումը բատմության մելամարծության եւ բատմակետին մելամարծության միջև, մեկը գաշխատի մյուսին հաշվույն, բատմության ակետյան դամազրկությունը ուժեղանա բատմակետներու կորձունյա շարժունության եւ փոխադրակցապաշ։ Եվ հիմա նայեցեք, հիմա քիչ մի երեսունիմ, բայց պիտի գնամ վարյամը։ Այս տարի գիշեք ինչ պատահեցավ, չէ Ֆրանսա, որ օրենքը պիտի կվերգվեր խորհրդարանին գոմե, ինչի օրենք էր, հետ տեպկերու հերկումը, այսինքն տեպկերու ցեղասպանական բնույթը հերկող ոևե հայդարություն, այդ օրենքի նամացայն բաջելի էր եւ այլն, եւ անշուշտ այդ օրենքը հրճակվեցավ անբավեր սահմանադրական խորհրդի գոմե, այսինքն հայերը անգամ միևս հայդարակվեցան, չէ՞։ Punem bet că ciga, e cu azar vets, e cu azar das mec, das nierbu, nu e de ani, te încarajați. Păi, azi, vagam, ce încarajați? Ai, păi, ce vei ceați ție, o să se ridică. Păi, da, scănac te, ne, hore, pană, sau mă atrag în horurt, incimam vrea, arav, ir, voroșumă, anșuști, anșuști sut hoselov, păi, care vor ce sut hoselă? Կարևորը կրվածն է եւ հիմքը, որուն վրա այս որոշումը առնվեցավ, այն է, որ թիվ 1, որ անշուշտ որ օրենքը պիտի պետք միջամտե բազմության, չէ՞, որոշելու թե ով ինչ եւ այլն եւ այլն, եւ ով կրած էր, ով զարգացուցած էր այդ պաստարգումը, պիանոան անշուշտ բազմակետներու անունով ամիս մա առաջ ունվարին Ֆրանսայի Le Monde 13 մեջը, որ ամեն հաճախ վայլող տերտն է, եւ ուրեմն հետևեցան պիանոային բատմակետին, ուրիշ ցեղեր գարելի չէ, բատմությունը կսե ճշմարտությունը, եւ ճշմարտությունը միշտ բատմական ճշմարտությունն է, ուրիշ ճշմարտություն չի գա, եւ անշուշտ բատմությունը եւ օրենսդրությունը ցեղ ցեղքին, որովհետեւ միայն բանը պիանոան չէ, որ ըստ ձեհոն ասենք Աստու ամենաաստու խոսքը, նաև ներկայացրած ասած է Ռոբեր Բալանտերն, այն Ռոբեր Բալանտերին կրած գաթեմ Թակմանաձի հայերենի եւ ինքնակիրի գայքեչին վրա լույս տեսա, առանց ոչ մեկ բանի աշխատ մեկնաբանության իմ գոմես, չէ՞, բայց չի գա մեկնաբանության, Բալանտերն ալցեվով մը իր պաստապանի եւ օրենց չեդի բանով ցիրկով դամփոխչացներ բակմակեդին պաստարգումը, եւ ցեղցերքի ուրեմն հասանք այն արդյունքին, որ անշուշտ որ այդ օրենքը պիտի անվավեր նկատվեր։ Եվ նշանակել։ Հիմա, այս երկրորդ առաջադրությունը, ինչեր այս երկրորդը, նորենք արդան, որտև այս երկրորդը ինչեր, բակմությունը մելամաղծոտ է իր էությամբ իսկ։ Ինչու կպացվի դուքորդի գորա։
Երկրորդ ապացուցում ունի, որ 7 վայրկյանին գարոդի, հետո վերջացած է համբերություն։ Այդ ապացուցումը դրված է Վալտեր Բենյամինին գոմե պատմության քաղաքային վերաբերյալ 7-րդ թրույթին մեջ, որ քիչարած գարտացի։ Գիշեք, ինչ որ գարտացի քիչարած, 7-րդ թրույթը աշխարհահռչակ է, ամեն մարդ գիտե, ինչու, որովհետև այն մեկն է, որ կբարունակե այդ ծանոթ նախազությունը, որ չկա մշակույթի վկայությունը, որ չլա միաժամանակ պարպարոսության վկայությունը, չէ, գիտեք այդ դրանք։ Ֆրանսերեն, քանի որ ինքը Բենյամինը իր ցերկովը ֆրանսերեն տակմանած է իր այդ ամբողջ այդ քրությունը, ինքը իր ցերկով կրած է, իննա պան տեմոնիաժ դե կուլտուր, կի նե սուա ամեն տան ան տեմոնիաժ դե բարբարի։ Ուրեմն ֆրանսերենը սի նախադասությունը, որտեղ ինչպես այո, ինքն է տակմանիչը։ Բայց գիշեր կարծիք, այդ նույն 7-րդ թուրիտին ես միսպի դողերը, հոնուր Բենյամին, քննադատությունը Պացախայտ գերբով, Բենյամինի քննադատությունը Պացախայտ գերբով գուղվի պատմաբաշխության, մասնակցողական պրոցեսին, այդ the process of empathy, այդ անհետեր ծրագիրին, անցյալը վերապրելու ինչպես որեր, որ կնշանակի հավանաբար իր մտքի մեջ, պակատիցի մեջ դնելով, այսօր ինչ որ հատկանիշն է գսե, պատմագիտական առարկին, փնասիրական առումով կամ ոչ։ Խոսքը ուրեմն պատմաբաշխության մասին, այդ է որ գոչե պատմաբաշխություն։ Պատմաբաշխությունը այն է, որ կգարձե, որ կարելի է վերապրել անցյալը, պակատիցի մեջ դնելով ներկան։ Գարձել որ գարի է պագակրծել ներկան։ Okay. Կարասունին, ուրեմն այո, խոսքը պատմաբաշխության մասին է։ Պիտի գարտամ հիմա այդ անգլերեն թարգմանությունը, հետո ես պիտի լսեմ հայերենը, քիչարաջ միայն հայերենը գարտացի գարջեմ, ուրեմն its origin, ինչին օրիջինը, պատմաբաշխության, historicism-ի, is indolence of the heart, that Acadia, which despairs of appropriating the genuine historical image as it briefly flashes up. Among medieval historians, Acadia was regarded as the root cause of sadness. Եվ հիմա գտակմանեմ, հավանա պար տարպեր տակմանությունն է կճարջեն, իր ձակումը թուլա մորդությունն է կամ թուլա սրդությունը, այդ Acadian, գամազրդությունը, որ հուսահատի տեսնելով որ պիտի չկարանա յուրացնել վավերական իմաստով պատմական պատկերը, այն գարջ բաղուն երբ կլուսավորվի ան, it flashes up, բանը փոխապերությունով լուսանգարչական փոխապերությունն է, հասկանաք այդ բաղուն, որ լուսանգարեք, շուպ շուպ գնե, գմարի եւ գվարի, այդ բաղուն պետք է տեսնել պատկերը, եթե չտեսնես, ուրեմն չես, չի գա, անընդհատ է դա վերջացած։ Okay. Միջատարյան պատմակետներում մոտ Ակեդյան նկատված էր դրդմության սկսնապատճառը։ Եվ հոս անգլերենը գտակման է գոր սատնես, և կերմաներին դիշնյուն է, դրդմություն, դխություն։ Փնասիրական պատմակիտությունը ուրեմն չի գրնապրնել պատմական պատկերը, որ երևում կնկարագրվի հոս լուսանկարչական փոխապերությամբ։ Ավելի պիտի չկարենան բացատրել այդ պատկերի այդ հարցը, շատ դժվար հարց մնե։ Այդ մեծ բերված դորեն դողեն երբ գուկա Ֆլոբերի հիշատակումը, որ շատ լավ չենք հասկնար, հետո ամեն մի չտես երբ գուկա այդ ծանոթացածը որ գսե, նորեն պիտի գարտամ հիմա, այսպես կգարտացած էի, այս դրդմության բնույթը կհստականա, եթե հարցնեք, որում գերտա բանասիրական պատմության համագրանքը, գիշեք ինչ կարտացի ես սկիզբը, եւ պատասխանը հուսաբերի է, հաղթական կողմին, հաղթողին։ Այսինքն պատմակետը եւ պատմությունը դեռ միշտ հաղթողին գոմն չէ, հաղթողն է որ կգրե պատմությունը, չէ՞։ Նույնիսկ եթե բարդվածի, ով որ հաղթական ելած է մինչև այսօր, կմասնակցի այդ հաղթերքության շկերտին, որում մեջ մի օրի մերօրյա դիրողները կգանքնեն գողտրված որդի գողտրողներուն վերև։ Ուրեմն ինչ հասկացանք մինչև հիմա, այն է որ Ակեդյան թուլամորթությունը դրդմության սկսպան պատճառը չէ միայն, Ակեդյան դամազրկությունը նաև այն է, ինչ որ կհատկանշե պատմաբաշխությունը, այսինքն պատմությունը, որը ուրիշ պատմություն չեմ գիտեր ես եթե, ոչ այդ պատմությունը, ժշկորդորեն և առանց խոյև է վարանումի, որև ինչ է, որև կհատկանշե պատմությունը, Ակեդյան է եղեր, ուրեմն մեր համախցողությունը,
Հոնե որ գուզեին քաշնի լավ ասի անփոշ տասախոսջում մերի երկու ժամ խոսիմ գոր որպես հասասնեի պատանելու համար ցեզի որ բակմուչյան ինչը սկսնա բաչար բակմուչյան ցակումին բակմուչյան սկիզ բակմուչյան եույթուն ինչը եր ուրեմն մեր ամացությունը ավասի Բենյամինին կորզածած բառը կերմաներեն ուխշպունկ բառն է որ նաև նշանակե ցակում անգլիացիները թարգմաներան root cause origin Անգլիացի թարգմանիչը չէ ուզած կամ չի համարձակած origin parov փոխածել ուշքունի մասը, բայց մենք համարձակին կհավասիք մեր ամբողջությունը պատմության ցակումնային երևույթն է։ Ինչու՞, պիտի հարցնեք, այդքան հետաքրքրված ենք պատմության ցակումնային երևույթով, փաստարարեցի քիչ առաջ, որտեղ մեր առարգան պատմությունն է, մեր մտահոգությունն է, մեր ծիրախն է, ինչ որ գուզեմ ունել, պատմությունը Եվ փաստարարեցի ինչի՞, բակմուչյունը միշտ քշեց ճշմարտությունը, չէ՞, եւ ճշմարտությունը միշտ ոճրակուրդներում գոհն է, չէ՞, ուրեմն հարցը բակմուչյունն է, ուրեմն բակմուչյունը պետք է ապակառուցել, դամգարուցածել, դերիդայի փարովը, պետք է դեկոնստրուկցիոն գսեն ֆրանսերեն, չէ՞, ուրեմն գգերտնեմ, բակմուչյունը պետք է կառուցածել, եւ իմրածից ուրիշ բան չէ, եթե ոչ բակմուչյան կառուցածումը, որովհետեւ վերջապես չլսեմ Պիերլորայինը սազները Contre 20 fans, la liberté pour l'histoire, Batmuchan a marre à sa tution. Tchè? Ok. Crétez le chat tout signe. Parce que c'est ça, que vous sommes sans zéros. Quand il mourit, je vais dire, je suis tout pédé à ce moment. Une chouette ou une ligne, peigne à mini et qu'elle m'ouvra. Kovkovi per el e grav, Batmuchun mela marsodutun, il ens absche tutsic, modern muchun suistal, et e mega zakumne, zakumne in yerevitne, musa et zakumin, miak naravor yerevadaini zakatsumne dak adnaperuma. Benjamin de kkne, de kkne de fruta tre batmuchuna, parar par at nuin parerov voron gzarain iren amletin մենք մարտսոտ տակավորին իշխանին մասին խոսելու համար դիտում բարերը դուկորցած է խոս 1940-ին պատմության մասին որ դուկորցած է 1928-ին ամլետին մասին խոսելու ազեր այդ երբ ուզեցի ցույց տալ բայց մի հատ բանը որ ցույց տվի ասի ու ժամ բանից կին այդ ուրիշ բան չէ հադրամարը սկսա գարտալով չէ 1947-ին Cada caso ne at io te rotto lui te una che via e valle di massimo così patmuchan vera per ial e do yaga pam patsa dretsi 28 kirki masin vor besi hasknan te inche inchu ishane ishane nela machto de rech ye valle vor de patmuchan vera rech tishne e vrem na avasi gabe me nu ye musin miche e shat shat pam sing shat pam khosetsang e vechin pam manasem ye bidigenang Վերջին երկու նկատողություններ, երկու նկատողություն ելս, սկիզբ եմ պատմության շուրջ որոշեցի աշխատել եւ մտքիս մեջ վերնակիր մտա պատմությունը որպես սուկ, ճիշտ է։ Գավադայի ձեր որ մելամարծության նկատառումը միջոց մը պիտի ընձայ մեզի, դարբեր դեսագի պատմություն մը երևադայելու, որտև եթե հիստորիսիզմ գոչեր պատմությունը, Բենյամինը մեզ գարձել ու դավոր, ուրեմն թերևս իստորիսիզմը դուրս ուրիշ ձև մտաբակություն կրելու։ Գասկնակ, եւ բոլոր մեկնաբանները, եւ մասնավորապես առաջին սերունդի մաքսիստ մեկնաբանները Բենյամինի, այդ հասկացած են, որ այդ ձևը իստորիսիզմը բուրժուաս ձևն է, մենք պիտի ենք ուրիշ տեսակի մաթեմատիկություն, ավասի, եւ գլանգոր փիլիսոփա, եւ միամտություններ գծախենք որ աշխարհին միշտեր հասկացանք Բենյամինը դասեր միայն միք պատմություն դա եւ այդ պատմությունը ճշմարտությունը դասեր եւ վերջ օքեյ ուրեմն պատրանք մնենք միゃ բանը որ դասեր Բենյամին պատմության մասին այն է որ պատմությունը սուկ է ուրիշ բան չսեր իր սուկին հարացուցական առարգանը լալով իր սկյանքը պատմականը բայց պետք է խոստովանի որ այդ պատրանքը իմս էր շատերու պատրանքը եղած է բայց իմս ալ էր երկու բառը Հոգնեցա, այսքան, շատ շնորհակալ եմ։ Մի պարզ դիտարկում անեմ, գուցե չափից ավելի պարզ։ Արդյոք, և հետո մի հարց, գուցե երկուսն իմ հարցի դիտարկում։ Առաջինը, արդյոք նույն բառերը տարբեր կոնտեքստում օգտագործելիս չեն նշում տարբեր իմաստ։ Տափակ մի դիտարկում, որ հնարավոր է մի արձագանք։ Եվ երկրորդ,
Adorno-ի եւ Բենյամինի փոխհարաբերության հետ կապված ես մի երրորդ կողմը հիշեցի եւ դա Բրեխտն է, Բրեխտը հատկապես Բենյամինի համար եւ քանի որ թատրոնի մասին էր խոսքը, նախ կուզեի ասել, թե ինչ դերես բացվում Բրեխտը քո գծած այդ հարաբերության մեջ եւ երկրորդ ինչպիսին է Բրեխտի էպիկական թատրոնի Բենյամինի ըմբռնումը համեմատած 17-րդ դարի գերմանական թատրոնի հետ։ Եթե կուզես կարող ես չպատասխան։ Լավ, բայց ես ինձ մտնելը մի ըսած է, որ շատ որ անգլիաց որ է, ոչինչ պատասխանի ոչինչ սկիզբ բունի մարդան, բայց միայն մի ընդլայն եմ քուարցումները, նորեն ասեմ, ճավովը։ Առաջինը կոնտեքստի փոփոխության հարցն է, չէ՞ ուրեմն վարքան մեզ ես ասա, որ նույն պարերը Բելամարծության, Ակեդիայի, Դորդմության, Ֆլոբերը եւ այլն, թե փոխադրվելով 28-ն 1940, ուրեմն թերևս գրնան նույն իմաստություն են ուար, դժվար թե վարտան, բայց գրնալ լա, օքե։ Մյուսը, շատ մոտիկ էին Բենյամինի եւ Բարեշտը. Միասին ապրած են, առնված են մեկ ամառ, բայց կարծեմ ավելի, Բրեխտը բամ ուներ, ամառանոց ուներ, սկանդինավյան քորիերներ, նորվեգիան էր, ուրեմն 34-ին, կարծեմ 34-ին էր կովը կացած է եւ այլն, այ, եւ ունի նաեւ փորձ սակրություններ Բենյամինը Բրեխտ տարունի մասին, եւ ուղղակի աշխատանքի նույթ է վարտան, չեմ գնա նախամեն ինչ մեկ անգամ են հասկանալ, եւ անգամ որ են չեմ հասկացած, չեմ գիտե, բարասան չունի ուղղակի, բայց ուղղակի աշխատանքի կանի գարգարոդին, չէ, երտալ նայլ թե, եր ուղնա տադրոն են, ուրեմ Բրեխտ տադրոն գարտալով, արդյոք գտեսնե ելքմը, այդ պատմության մելամարծություն են ասենք, չէ՞, եւ ինքն իրեն համար ելքմը նաեւ, կարծես թե, այո, բայց ինչ ելք, բայց ուրիշ բանը ասեմ վարտան, այն է որ, գիտեմ նամակները Բրեխտին եւ Բենյամինին, ինչու, որովհետեւ այս հրադարագության մեջ, օրինակ, այս մեկ-մեկ, ուրեմն այս առաջին բաժինը ունի երեք գիրք, երրորդ գիրքը, առաջին երկու գիրքերը Ադորները, այսինքն գբարունագեն տեքստերը, երրորդ Ադորին մեջ կա հեփանին հրադարագիչին ծանոթակրություններ, ամբողջ 500 հետ ծանոթակրություն կա, եւ ուրեմն հոնդ մեջ բերվին երդար կարակ Ադորնոյի, Բենյամինի Ադորնոյի, Բենյամինի Շուրեմի եւ Բենյամինի Բրեխտի միջև բոլոր նամակները, մասամ բոլորը չեն մերվ, պաներ մետ պերուններ են, որպես հացքցվի, թե ինչ եմ, որ ինչ եմ ասում եմ, ուրեմն, շատ հետաքրական գետ ունկա վարտան, 34-ին Բենյամին գկրե իր ատրճագավոր ատխենտենալիկ փորձակրությունը Կավկայի մասին, եւ Բրեշտը, Բրեշտը գարտա, եւ Բրեշտը սիրելի վարտան, պամմը չէ ասկնար Բենյամինի կրացը, ուրեմ Բրեշտը եր կրնում պամմը չէ ասկնար Բենյամինը, օքե, ուրեմն այդ եք միայն սելի կսկու, որպես հակաստիրություն կուզված։ Գնեց։ Վերջանագիր, որ պոլորիս հանար աշխատանքի տաշտ մգատարալի, կինչ մկերմաներ է պետքի։ Որը ամեն ինչ անքերնի չէ տաքում։ Այը, մարինե։ Կանոնն ձևակերպել։ Դուք որ ասացիք Ադորնոյի պորտրեյ Ադորնոյին անջատել Բենյամինից, որտեւ Ադորնոն ասացի գլխի վրա շուռ ա դրել, չէ՞ իր։ Բայց ես ուղղակի որտեւ չեմ կարծացել Բենյամին, գուցե, չգիտեմ, ես ձեր պատմելով եմ ասում։ Այդ նախադասությունը, որ դուք մի քանի անգամ կրկնեցիք, որ ես չեմ ուզում ենթական նախադասը, որ դավաճանումը աշխարհին հանում, գիտեմ։ Այդ Բենյամինի նախադասությունն է, չէ՞։ Այդ նախադասությունը արդեն ցույց է տալիս, որ ինքն էլ է, այսինքն այդ, չգիտեմ, այդ դավաճանությունը չի կարելի որպես պոզիտիվ բան ասել, դա արդեն վերաբերում կա այն պարտիկով։ Մելամարծության դատման, հա, օքե, ուրեմն նորեն ասեմ, սկսեմ մտածելով, ուրեմն այդ նախադասությունը կսե, մելամարծությունը կտեղաճանի աշխարհին,
hanun ճշմարտության կամ հանուն գիտության կամ հանուն ճանաչումին եւ հոն բացադրությունը որ ինքը գուտա այդ երկու երեսկա չէ իշխանին երեսը չէ մամլավիկին երեսն է չէ այդ արդես փորձեցին բացադրել ուրեմն եւ ուրեմն մալնեի նսազայինը որ այդ հաղթածություն չի դնա տրադամ համ պոզիտիվ համ լա մերամացություն մասին ուրեմն արդեն իսկ ոս մերամացությունը քննատադության ենթարկված է Սիրելի մայրը, այո, քննատադության ենթարկված է, այն չափով որ պետք է մամլավիկը քննատադես, որտեղ տաղաճան մնե երեուչյամ, կամ թակավորը քննատադես, որովհետև անորոշ մնե երեուչյամ, չի մնաս ու ջրել, չէ? Որտեղ պամ գուզես կորսել, բատմության մասին, բատմությունը չի նշանակել, պամ գուզես ու դեր որ պրգել, մարինե? Ես որ անքանշել, բնութախրել, ինչ, պատմությունը, պատմության մեջ ես, դա մելամաղձուկի պատմությունն է։ Ահա, բայց ինքը գսե պատմության ներությունը ուրիշ պատմություն չի։ Եվ ուրեմն այդ ձեր որ պատճառը որ պատմությունը աղետ մնե ինքնին։ Այդ արդյոք մելամաղձությունը պատմության ընթացքի ընդհատումը չէ։ Չէ, այդ ինքը չէ, հադումը, հադումը, այսինքն թե բիլավը, թե բի ոչտաբատանություն, թե բի հույս, թե բի ավայլը, այդ ուզեք կորսել։ Այսինքն Համլետի դեպքում երբ որ պատմական ընթացքը ընդհատված էր, բայց որ բանն եկավ եւ պատմությունը տեղ գցեց։ Համլետը սուվերեն չի եղել։ Սուվերենի լավ, ես նույն բանը գուցե ուրիշ կերպ ասեմ։ Բենյամինը այնտեղ երբ որ քննադատում է հիստորիցիզմը, վերում է ռանգեին, Լեոնիդ ռանգեին, չէ՞։ Այո, այո, այո։ Եվ քննադատում է իմ պատմությունը որպես ինքնին անցյալը որպես ինքնին բան հասկանալու մոտեցումը պատկանում դա հիստորիցիզմի պատկանում եւ դրան ինքը հակադրում է որոշակի այլ պատմության հնարավորություն այնտեղ որտեղ ինքը ասում է որ պատմությունը ի հայտ է գալիս վտանգի պահին Հիշում եք այդ հատվածը, երբ որ փայլատակում եք գնամ կարտալ, որպեսզի ամեն մարդ գիտնա, այդ քսխալիս առաջվում եք սա։ Կարճ կարտալ, չէ որ կարտալ։ Թիվ 6-ն է, թիվ 6-ն է։ Անցյալը, հոստակ մանածի 1, 5, 6 և 7-ը, որ թիվ 6-ը։ Անցյալը պատմական որ են հոտավորել չի նշանակել զանջանցնալ, ինչպես որ եղած է ադելնալ։ Կնշանակե հիշողության մտերը դառնալ, Համը կարելի է հնարստել, չէ։ Այո։ Հիշողության դերը դառնալ, ինչպես որ ան դպայլատակե վտանգի պահում։ Այո։ Շլակ, շլակ։ Այո։ Okay. Պատմական մատերիալիզմի հարցն է։ Այո, այդ բառը եկեք թողնենք, հա, այդ նախադրայությունը դառնանք։ Հա։ Ինչով, ինչով փոխենք։ Չէ, չթողնենք, ասեմ թողնենք այդ նախադրայությունը նայենք։ Երկրորդ հատված։ Գնշանակի հիշողության դերը դառնալ, ինչպես որ ան պայլատակի վտանգի պահում։ Այո։ Նայեք, դա նախադաշության։ Չսերգոր պատմության թերն է, պատմագետին թերն է, ինքը պատմագետ չէ, շատ կներես, սիրելի Վարդան։ Ես էլ նկատի չունեմ։ Ահա, օքեյ։ Okay, pam magareli an el asus, ta sinkar at at mit gad ujunenal at khelk at dramat nakhav dramaturgyun at chem kider inchpes gochel, che? At vdanki pahun yev inkir masin go khosi gor, che? At amena vdankavor bahne patmutyan yev ir patmutyan vdanki pahun desnel antsialin mek patker mo vor gerevi gmari yev et ayn bahun chdeses at patker gor svaz entmish Okay, ինչ կուզես կորսել Վարդան։ Ուզեմ ասել, որ հնարավորության տեղ թողնում է, վտանգավոր, անիրագործելի, բայց թողնում է։ Ուրեմն Բենյամինը չի առհասարակ մերժում պատմությունը իբրև անօգնաշալության տարած։ Չի մերժում անցյալը, ոչ թե չի մերժում պատմությունը։ Երեգը գսե, եթե գնամ ճանաչումի հարցմն է, ճանաչումի այս անգամ ճանաչելիության իմաստով հկենում, որ եթե ես գարենամ ես, եթե ուժը, գարողությունը, խելքը, խելամտությունը, կամ վտանգվածությունը, վտանգված վիճակիս մեջ, եթե ուժը ունիմ, անցյալի մեջ փամը տեսնելու, այդ բաղուն ուր ու եթե վտանգված եմ, այդ մեկը գրնամ պրգել. Այդ կան, ուրիշ պամը չսեր, Վարդան։ Հա, համաձայն։
Dice. Îi bați în ciorba, e, vreo 5 ce. Բայց դիշե կամենա սկիզբը ասած որ ամենա սկիզբը որ միայն քրականությունը կնախոսի այդի մասին։ Քրականությունը եւ պատմությունը, հա, այդ հակադրություն, հա, ուզեցի ասել։ Որտեղ գրականություն մարդու կողմն է, պատմությունը ախտի կողմն է, այստեղ այդ ասում։ Նորից ինչա։ Որտեղ միշտ զոհի գրականություն զոհի կողմից, այս։ Չէ, չէ։ Չէ, հասկացա։ Չեմ գիտի հասկացել ինչպես որ գուզեք։ Միայն քրականությունը կնախոսի աղետի մասին։ Պատմությունը ինքը խոսի շատ ուրիշ բաներով։ Նախ ճշմարտություն չի ծախում ամեն բարակայի, պատմությունը քաղաքականության եւ օրենսդրության հետ ցերկի, կնախոսի ճարասպանության, կնախոսի ջնգերի մասին, աղետի մասին չի խոսում։ Միայն քրականությունը կխոսի աղետի մասին։ I love you, Pascal. Բենյամին այն վարգանենը սկսյալ, որ 25-ին չէ ընդունված որպես դոկտոր, այլևս պիլիսոպայանում, պիլիսոպայանով չի խոսքիմ, չէ թիվնեն, թիվ երբու, որ ինչ պան դսել կեզի ուդավոր, որ այդ դեսնողը, այդ վարտանին մատնանշածը դեսնողը, անցյանին մեջ, այդ լուսանը գարճադան բատկերը, որ գմարի գմարի անցողակի երբով, որ պիլիսոպայությունն է, վստակ չեմ, որ պիլիսոպայությունն է, եթե ցեզի գներես վարգանումը, որպես դիկ, որպես կանի, որ չեմ ասկանար գորսի, եվ որ հակոպոշականը գսե, պետք է պրգել աղետը, պետք է պրգել աղետը, ինքներ, որ պետք է պրգել աղետը, որիչ մեկ միտ չնե իր դեղ, եվ մանավ սնորապար, ոչ պատմակետները մի դիենեն, ոչ վգայություն պերողները, ոչ կաղաքակետները, եվ այլ են ինքներ, որ մի դիենեն, կարող է ունելու, այդ ուրիշա, դերելուս ամդարող չէ։ Բայց երկու հարցումներում միևնույն ժամանակ անցկացա։ Այդտեղ փիլիսոպայություն չկա, հիմա ինձ բացատրեց, թե ինչու անգած փիլիսոպայության մասին։ Ես չգիտեմ մի փիլիսոպայություն, որ ինքը ասի, ես խոսում եմ փիլիսոպայության անունից, առաջի հերթին։ Փիլիսոպայության հիմնադար ժեստն է, որ ինքը խոսում է ոչ մի տեղից։ Սկսած Սոկրատից։ Okay. Երկրորդը, փիլիսոպայությունը Բենջամինի դեպքում, որտեղ որ ինչ-որ դարակներ դնենք, Բենջամինի փիլիսոպայության մեջ ավելի շուտ կգնեն, քան ուրիշ տեղ։ Okay. Ինքը, որպեսի մի բան ասի, անդրադառնում է գրականության, կյանքի տարբեր դրսևորումներին, և փորձում է ինչ-որ պատկեր տալ։ Ես ասում եմ, փիլիսոպայության մելամաղձությունը այն չի, որ ինքը դա չի անում։ Ոչ թե կյանքին անդրադառնում, այլ իր բանին, տերին։ Կյանքին չի ասացի։ Ոչ թե կյանքին, այլ իր տերին։ Ոկե, չարնադիր ուրեմն, փիլիսոպայության արդյոք փիլիսոպայության մելամաղձությունը չէ, այն որ ինքը չի անդրադառնում, ադոր, ոկե, ոկե։ Չի անդրադառնում, այսինքն որ իրան հիմնավորումը պետք կյանքից դուրս ավտարիտետի հարցը։ It's on discipline, Mark. I think he means it's on discipline. Philosophy as its own discipline. Yeah. Բայց ուրեմն մեր փիլիսոպայությունը ունի ինքն իր մելամաղձությունը, այդ է։ Հարցումն է, եթե հասկանում եք, ունի ինքն իր մելամաղձությունը, որ դարբեր է, այդպես կխոր իստոր։ Բայց մելամաղձությունը որպես ինչ, որպես աղբորդություն ես, ասում ինչ է տարբեր։ Աղբորդությունը է, աղբորդությունը է, մարդ որ ասում չեմ հասկանում ինչ է նկատել, որտեղ որ ասում է համբերականությունը վեպը,
Da, ժանրը, չէ՞։ Հիմա այ վկան արդյոք կա՞ թե ժանրն է, էլի վկայի արդյոք։ Հասկանաք, թե ինչի կարգնար Գեգոր, նախադասությունում ես ես կիսպել, որ աշուս սպնարսի զարկացուցի, զատի կա համպոճվին ուրիշ նույթմն է, որ աղետ է, որովհետև վրայի մահն է, մահն է վկայի։ Ուրեմն, քու ուսած դայն է, որ ուրեմն ժանրը այս բարակային վեպը, կա իրած բարակային այս ինչ տադրոնը, կամ այն ինչ տադրոնը ինքը վկայի թեր չի կատարեր, ես նախադասությունը ցկենք բաց, ես հարցումը ցկենք բաց, եվ ուրիշ արիտով, ուրեմն հիշեցեք, այն հետևյալն է, ծրված հարցումը այն է, որ ուրեմն եթե երևույթ մտա, որ դու ոչ վկայի մահը, թիվ մեկ, ուրեմն ինչ վկայի մահ են ետքը, բան անցը ինքը ես տուն մեռած ենք, եթե մեր մեջ վկան մեռած է, թիվ մեկ, առաջին հարցում, թիվ երկու, եթե իմ մեջս վկան մեռած է, բայց այդ բարակային այդ դեղ մը գապրի, թե ուրեմն գարցանակ, թե ուրեմն քրագանությունը, ժանրը ասենք, ինչ պան գարցանակրե այդ բարակային, գարցանակրե վկայի մահը բարձապես, կարի մենք չենք կնարարցանակրել, կարի որ մենք մեր վկան չենք կնարալ, եթե վկան մեռած է, բայց ուրեմն գարցանակրվի մահը ժանրի մը մեջ, սերվս այդ է, որ գսե Բենյամին, դամ գուզես, որ սեր որ աթյով գպրկե ընտանարակը վկալ, որ ուրեմն անդարը մեր ատ չգրնատը որ չլալ, գուզես, որ սեր սիրելիս, որ արդյով կրավանություն չէ, որ գրնա ձարայել որպես վկայություն, այդի բարակային, պատասխան, ոչ, եթե մերած է, մերած է, չէ, ժանրի, Այո, բայց ժանրը գարցանակն է մահը, ոչ թե գվերան ընտանացն է։ Հավետ պահում է, մահը ասելով իկը պահում է։ Այո, բահը գպահում է, մահը չի վերան ընտանացն է։ Հոմա որպես մերած ոչ թե։ Այս հարցը շատ ծուժվար հարց մն է, բայց ուրիշ արիտով գուզեմ երկու ժամ խոսի, բացերելով վկայի մահը, չէ՞, վան գիտեթե կրնամ ժամերով խոսի վկայի մահը։ Ես տեծ եմ ատկը ոշել էր։ Չորագալություն կպար, հոգնեցք։